Ողջույն եթերում հանրային հեռուստաընկերության եւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համատեղ նախագիծն է, որը ձեր գաղափարը կդարձնի բիզնես։ Սա միակ նախագիծն է, որտեղ մասնակիցներից յուրաքանչյուրը, նույնիսկ բոլորը միասին կարող են շահել մինչև 10 միլիոն դրամ։ Ինչ է դրա համար հարկավոր։ Հարկավոր է, որպեսզի դուք գաք այստեղ եւ ձեր գաղափարը ներկայացնեք այնպես, որ մենք հասկանանք, որ ձեր գաղափարը իրոք լավագույնն էր։ Մասնակիցների նախնական ընտրությունը կատարվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության սահմանած չափորոշիչներով։ Հաղթողներին որոշում է ժյուրին։ Ժյուրին նախագծերը գնահատում է 5 չափորոշիչով։ Առաջին՝ պրոդուկտի նորարարությունը եւ ստեղծած արժեքի արդիականությունը, երկրորդ՝ իրագործելիությունը եւ աճի հնարավորությունները, երրորդ՝ պրոդուկտի առևտրայնացումը, չորրորդ՝ ծրագրի բյուջեն, ներառյալ դրամաշնորհի գումարների ծախսման ուղղությունները եւ հինգերորդ՝ թիմը։ Ժյուրիի անդամները թիմերի նախագծերին տալիս են կողմ կամ դեմ գնահատական։ Հաղթող է ճանաչվում այն թիմը, որը ստացել է առավելագույն թվով կողմ գնահատականներ։ Հաղթող կարող է դառնալ մեկից ավելի թիմ։ 250 միլիոն դրամ ֆոնդով նախագիծ երբևէ հայկական հեռուստատեսության մեջ չի եղել։ Բացառիկ ֆոնդով հեռուստանախագծի հաղթողներին որոշելու է մեր ժյուրին, ում արդեն դուք ճանաչում եք եւ սիրում եք, բայց ավելի մանրամասն նրանց մասին։ Արտավազդ Մինասյան, Կրիսպ ընկերության համահիմնադիր եւ տնօրեն։ Ամերիկյան Time ամսագիրը Կրիսպը ճանաչել է 2020 թվականի 50 լավագույն հայտնագործություններից։ Կրիսպը միջազգային ներդրողներից ներգրավել է ավելի քան 18 միլիոն դոլար։ Դավիթ Թումասյան, Սցիլա ընկերության հայաստանյան մասնաճյուղի տնօրեն։ Սցիլան արհեստական բանականության հիման վրա ստեղծված լուծում է, որն իրական ժամանակում թույլ է տալիս հայտնաբերել ֆիզիկական սպառնալիքների ռիսկերը։ Այն կանխում է վեճերն ու ծեծկրտուկները, հայտնաբերում կասկածելի եւ վտանգավոր առարկաներ։ Հրազեն, դանակ։ Նարեկ Վարդանյան, Crowdfunding Formula ընկերության համահիմնադիր եւ տնօրեն։ Ընկերությունը մի քանի տարում կարողացել է դառնալ աշխարհում crowdfunding-ի ոլորտի առաջատարներից, օգնելով բազմաթիվ ստեղծարարների հավաքելու միլիոնավոր դոլարներ եւ մուտք գործելու զարգացած շուկաներ։ TCF-ը ստեղծել է նորարարությունների աջակցման աշխարհի ամենաազդեցիկ էկոհամակարգերից մեկը, որը ներառում է թվային մարքեթինգի եւ արհեստական բանականության հիման վրա գործող տեխնոլոգիական լուծումներ։ Գևորգ Սաֆարյան, LimeTech եւ Early One ընկերությունների տնօրեն, հիմնադրել է LimeTech եւ Early One ընկերությունները։ Առաջինը զբաղվում է ինքնասպասարկման տերմինալների արտադրությամբ եւ արտահանմամբ, իսկ երկրորդը ստեղծել է եզակի լուծում, որի շնորհիվ աշխարհի 7 երկրում 100,000-ավոր մարդիկ այլևս չեն սպասում հերթերում։ Նշեմ, որ մենք ունենք նաև ժյուրիի երկրորդ խումբ, որը բաղկացած է նախարարության ներկայացուցիչներից, ովքեր նստած են դահլիճում եւ իրենց որոշումը ինձ կտան փակ ծրարով։ $5 միլիոն ֆոնդից իրենց բաժինը ստանալու համար այսօր մրցելու է 3 թիմ։ Առաջին թիմը շատ մարտական է տրամադրված, եկեք իրենց հրավիրենք այստեղ, համեցեք։ Ողջույն բոլորին։ Ողջույն։ Ես Գեգամ Չանդիրանն եմ, ներկայացնում եմ իրական դպրոցի մարտախաղ նախագիծը։ Շատ բարի։ Ունեք 4 րոպե, գնաց։ Ինչ է մարտախաղը։ Մարտախաղը դա իրականին մոտ զորախաղ է, որտեղ մասնակիցները իրականացնում են հարձակում եւ պաշտպանություն։ Ներկայացնեմ մարտախաղի բաղադրիչները։ Ապա ակտիվացված ինքնաձիգ այսր կարմիր ճառագայթմամբ, ուսուցողական խելացի ականներ, հետախուզական ԱԹՍ անվտանգ տեսահեռարձակմամբ, կապ, մարտական հագուստ, հոսանքահարող համակարգ, իրավիճակային իրազեկման կենտրոն և անձնակազմի տեղորոշման համակարգ։ Համակարգի մասին։ Անօդաչու թռչող սարքը նկարանած տեսանյութը միանգամից ուղարկում է իրավիճակային իրազեկման կենտրոն և հրամանատարների մոտ գոյություն ունեցող արդեն դյուրակիր համակարգիչներին։ Սա մեր ապակտիվացված զենքի տարբերակն է այսր կարմիր ճառագայթմամբ։
Վահեն մեր պայմանական հակառակորդն է, որի մարտահագուստի վրա տեղակայված է այսր կարմիր ճառագայթման ընդունիչը։ Եթե դիպուկ կրակենք, մարտահագուստի վրա գտնվող ղեկավարման սարքը ակտիվացնում է հոսանքահարող համակարգը, ինչպես տեսնում եք, եւ մասնակիցը հոսանքահարվում է։ Ասեմ, որ նման համակարգեր լայնորեն կիրառվում են բժշկության մեջ եւ միանգամայն անվտանգ են մասնակցի առողջության համար։ Սա մեր խելացի ուսուցողական ականներն են, որոնք պայմանականորեն կարող են պայթել թե իրենց վրա ֆիզիկապես կանգնելուց եւ թե հեռարտ տարբերակով։ Պայթելու պարագայում մասնակցի մոտ նույնպես ակտիվանում է հոսանքահարող համակարգը եւ տվյալները նույնպես ուղարկվում են իրավիճակային կենտրոն։ Անվտանգ կապ, բոլոր մասնակիցները միմյանց հետ կապի մեջ են լինում անլար կապի միջոցով, խելախոսներով եւ հրամանատարները ունենում են դյուրակիր համակարգիչներ։ Իրավիճակային իրազեկման կենտրոնը թույլ է տալիս, որպեսզի կառավարվի, վերահսկվի, ցույց է տալի քարտեզները, անձնակազմի տեղորոշումը եւ հրամանատարական կապի հետ նույնի կապի մեջ է լինում։ Մեր խաղը հնարավորություն է ընձեռում 16-ից 55 տարեկան անձանց մասնակից լինել իրականին մոտ մարտական գործողություններին, լինել հոգեբանորեն եւ ֆիզիկապես պատրաստված, բացի այդ խաղը հնարավորություն կընձեռի ուժային կառույցներին միշտ լինել լավ մարտավիճակում։ Մեր սպառողները կարող են լինել ռազմամարզական հաստատությունները, ժամանցի կազմակերպիչները, դպրոցները եւ անհատները։ Ֆինանսների մասին նախագծի ընդհանուր գումարը 12 լրակազմի համար 41.2 միլիոն դրամ է։ Դրամաշնորհի գումարը 10 միլիոն դրամ է, մեր կողմից արդեն իսկ ներդրվել է 150 միլիոն դրամ։ Մեր թմի մասին ես նախագծի ղեկավարն եմ, ինձ օգնում են իրական դպրոցի աշակերտները, որին տեսնում եք էկրանին, մեր գործընկերներն են եւ մշակում են մեր բաղադրիչները, որոնց թիմերի անձնակազմի մեջ նույնպես ներգրաված են իրական դպրոցի աշակերտները։ Շնորհակալություն հարցեր։ Շնորհակալություն։ Ես արդեն մոտավորապես հասկանում եմ, թե որտեղ ենք մենք անցկացնելու մեր ժամանակը, երբ որ նկարահանումները ավարտենք։ Շատ հետաքրքիր կլինի, օրինակ ձեզ հետ մրցել ես հետաքրքիր դաշտում։ Հիմա խնդրեմ ձեր հարցերը։ Ես շատ տպավորված եմ, շատ գովելի ու բավականին տպավորիչ գործ եք իրականացրել։ Ինձ հետաքրքիր է այս պրոյեկտի բիզնես կոմպոնենտը, հա, ոնց եք պատկերացնում իրեն որպես բիզնես ու նաև աճի տեսանկյունից ոնց եք պատրաստվում իրեն ավելի սենց աճացնել ու մեծացնել։ Որպես բիզնես այստեղ կարող ենք իրան կազմակերպել, հենց մենք team building-ի, չգիտեմ, ինչ որ տենց դպրոցների մեջ, ինչ որ տենց օլիմպիադաներ, սպարտակիադաներ կազմակերպենք եւ այլն, ներքին շուկայում որպես այդպես ժամանցի կենտրոնները կարող են որպես ժամանցի կենտրոն ինքը լինի եւ իհարկե շատ ավելի գովելի կլինի, եթե պետության կողմից աջակցվի ու ներդրվի սա բոլոր դպրոցների մեջ նախազորակոչային տարիքում, որպեսզի բոլոր թե տղա, թե աղջիկ կարողանան իրական մարտին մասնակից լինեն, մոտ իրական մարտին մասնակից լինեն ու չվախենան հետագային ինչ-որ տենց, քանի որ մեր երկիրը բոլորս պարզ քաջ գիտակցում ենք, ինչպիսի տարածաշրջանում է գտնվում։ Երբ է արդեն հնարավոր օգտվել այս խաղից ու խաղալ։ Դե խաղի այս նախատիպերն են մեր մոտ, ճիշտ ասած, այդ վերջական մշակման համար մոտարապես ինձ թվում է նոր տարուց հետո հնարավոր կլինի 12 լրակազմը արդեն ունենալ։ Դրանից հետո լրակազմը պետք է իհարկե շատանա, մոտարապես մոտ մի 200 լրակազմ պետք է ունենանք, որպեսզի խաղը ավելի հետաքրքիր, մասշտաբային եւ ավելի գրավիչ լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արեգ։ Խնդրեմ Արտավազդ։ Շատ հետաքրքիր պրոյեկտ է, բայց Նարեկի նման նաև ես էլ եմ ուզում կենտրոնանալ բիզնես կոմպոնենտի վրա։ Կասեք ինչքան գումար է անհրաժեշտ, որ մի ամբողջ խումբ կարողանա այս խաղին մասնակցել, 20 հոգանոց խումբ է, այդ ամբողջ գործիքակազմը ինչ կարժենա։ Ես սպասում էի նման հարցի, բաղադրիչներից կախված երևույթ էլ է լինելու։ Ինքը իրանից նենց չի, որ էժան բան է պարունակում, միտումն ու գաղափարը լրիվ ոնց որ ոչ թե բիզնեսի էր գնում, բայց չնայած արդեն որպես բիզնես է կարա լինի, հիմա ոնց որ կան այդ strike ball-ը,
չգիտեմ, այդ նման ժամանցի կենտրոններում մարդիկ գնում վճարում են ու տենց կռիվ են խաղում, մեր պարագայում այդ կռիվ մի քիչ ավելի լուրջ է լինելու, բաղադրիչներից շատ կախված բաներ կա, էլի, թե ինչքան բաղադրիչ ես ուզում, որ մեջը ներգրաված լինի։ Նախնական որպես այդպիսի հաշվարկ չի արվել, որպեսզի չստեմ այդ հարցը երևի թե եթե թույլ կտակ շրջանցեմ, էլի։ Դες վերջնական ձեզ չեմ կարող էլի ասել։ Okay, երկրորդ հարցը տամ դուք ասիք որ նախատեսում եք ու շատ լավ կլինի որ պետությունը բոլոր դպրոցներում կիրառի, լրիվ համաձայն եմ ձեզ հետ, ոնց որ շատ լավ առաջարկ է, բայց նաև ինձ թվում է լավ կլիներ որ կարողանայինք այս համակարգը նաև վաճառել։ Վաճառքի վաճառել նաև Հայաստանից դուրս վաճառքնել ենք նախատեսում, դες արտոնագրեր կարող ենք վաճառել, հետո տարեկան սպասարկում պարտադիր կերպով կարա լինի, նույնիսկ Հայաստանում եք արանք վաճառենք, տենցա որ այդ բոլորը Իսկ այս բանը մարտահրավերը ձերն է որ հաշվեք ինչքան է նստում մի ամբողջական սեթը, հա, խումբը այս ամբողջ իրերի ու նաև ծրագիրը ու այդ ամեն ինչը ու դրա վրա ասենք մի քանի անգամ գումար ավելացնենք ու արդեն լիցենզիա վաճառեք։ Միանշանակ։ Դե մենք ուզում ենք մի հատ ստանանք ապրանքատեսակը փորձարկենք, դրանից հետո արդեն այդ տեխնոլոգիաները Հայաստանում են պատրաստված։ Այո, մեր գործընկերների եւ մեր կողմից, որոնց աշխատակազմում ներգրաված են իրական դպրոցի աշակերտները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ Գևորգ։ Ես ճիշտ ասած մի քիչ գիտեմ ինչ անշանակում աշակերտ իրական դպրոցի, բայց ուզում որ դուք նաև մնացած բոլորին ասեք ոնց եք աշակերտների միջոցով նման բան ստեղծում։ Իսկ ուսանողներին տեսել էինք, հիմա էլ եկանք հասանք աշակերտներին, ովքեր նման բաներ են ստեղծում։ Կասեք այդ թիմը, որ ներկայացնում եք եւ շեշտում եք իրական դպրոցի աշակերտներ, ովքեր են ու ոնց են իրանք դառնում պիտանի նման մեծ նախագծերում։ Դե գալիս են մեր դպրոց ոնց որ թե ոնց որ ավագ դպրոցն է, մեր իրական դպրոցը հիմնված է Շուշիի ռեալական դպրոցի վրա, այնտեղի այդ գաղափարների մեջ գնում է որ ոչ թե վերացիա տեսականորեն, այլ իրական պրոյեկտների մասնակից լինելով անմիջապես իրանք սովորում են հենց այդ կա այս պրոյեկտը, այս պրոյեկտի վրա պետք է աշխատենք, մենք հասկանում ենք, որ երեխաների հետ մի քիչ ավելի երկար տևական ժամանակ կտևի, բայց միևնույնն է իրանք վերջում դառնում են լավ ինժեներներ, լավ ծրագրավորողներ ու ռեալ պրոյեկտների վրա, ռեալ նախագծերի վրա ձեռք են բերում սեփական փորձը։ Ամենայն հավանականությամբ մոտավոր պատկերացնում եք թե ինչքան է արժենալու, էլի ինչքան է որ դեռ վերջնական չի։ Այսինքն պատկերացնում եք մի այս խումբը, այս անհրաժեշտ կոմպոնենտների ինչքանով է վաճառվելու դպրոցներին կամ Դպրոցներինը ճիշտ ասած ասենց տարբերակ ենք մենք էլի ոնց որ ուզում ենք այդ ուսումն ու զարգացնենք էլի այդ սպարտակիադաները կազմակերպելուց կարանք դպրոցներին ասենք եթե դուք կարող եք դուք ձեր հետ բերեք բաղադրիչները ոնց որ թե այդ մրցման ընթացքում դուք այդ պարագայում կստանաք արդեն հավելյալ ձեր միավորները ոնց որ հա նու եթե դուք ունեք ԱԹՍ որ ձեր արմատ խմբակում ասենք կամ ձեր դպրոցում ինչ-որ տենց հավաքել եք ու ունեք, գալիս եք ոնց որ արդեն մի քանի միավոր ավել եք ունենում։ Ունեք ձեր կապի միջոցը, որոնք որ ձեր դասարանցիներով, ձեր դպրոցի այդ աշակերտներով ստեղծել եք այդ կապի միջոցը, եւս էլի միավորներ կլինի։ Եթե չեն բերի, մենք մեր կողմից բնականաբար կտրամադրենք։ Շնորհակալություն հարցերի համար, Դավիթ, խնդրեմ։ Շատ տպավորիչ ելույթ էր ու հատկապես թիրախավորելով զորակոչային տարիք ունեցող անձանց, կրտելով նրանց շատ կարևոր գործ է, այդ բացը ցավոք սրտի երևի կա, շատ տպավորիչ է, ու սենց մի հատ ուղղակի մաղթանք, հուսով եմ ու ցանկանում եմ, որ ձեր խաղի արդյունքում ձեռք բերված գիտելիքները մենակ ու մենակ կիրառվեն ժամանցի համար եւ իրական կյանքում ոչ մեկին պետք չգա։ Շնորհակալություն Դավիթ։ Միանշանակ Ես ինձ մոտ հարցեր կառաջանան, եթե դուք ինձ թույլ տաք, օրինակ ես կիրառեմ ինձ վրա Մենք մեծ սիրով ճիշտ ասած, հա։ Մեծ սիրով կկրակենք ձեր վրա Կարոջան, իհարկե։ Ուզում տեսնել ինքը ինչ կա, ցավում է, չի ցավում։ Դե լայնորեն օգտագործվում է բժշկության մեջ այս հոսանքարող համակարգը, ինչպես նշեցի, ու անվտանգ է մասնակիցների համար։ Բայց հոսանքը հարում է ամեն դեպքում։ Երկրորդ սիմուլյացիայի տեխնոլոգիան է օգտագործում, ոչ միայն ինքը անվտանգ է, նաև միայն օգտակար։ Ինչքան ձեզ կրակեն, այնքան օգուտ լինի։ Ոնց հասկացա դուք։ Արյան շրջանառությունը լավն է, ինչքան ձեզ կրակեն։
Բայց նաև ինքը էպիլացիոն ոնց որ ֆունկցիա ունի։ Նայած ինչքան հոսանքը հարել։ Իսկ մենք ունենք երկրորդ հաղորդավարի։ Ես ճիշտ ասած չհասցրեցի ասեմ, եթե հետաքրքիր է կարող ենք ասել, ինչի է արված հոսանքը հարող համակարգի իմաստը, որպեսզի մասնակիցը ու կարա ձեռքից վիրավորված լինի ու համակարգը հասկանում է, որ ձեռքից է վիրավորվել, մենակ ձեռքն է հոսանքը հարում։ Եթե երկու ձեռքն է, դու արդեն դու ես ընտրում շարունակես մասնակցես այդ մարտահրավերին, թե չշարունակես։ Նաև լինելու են բուժակներ, որ բուժակը իմանալու է, որ հոսանքը հարվում է, կարա գա եւ թուլացնի հոսանքը ոնց որ վիրակապ դնի, հետո Հիմա որտեղ ես կրակեցիք։ Ձերքին թե օրինակ կրակում եք։ Հիմա սա նախատիպ է, այստեղ այդ սենսորները պետքա լինեն համ ձեր ձեռքերին, համ ձեր ոտքերին, համ մեջքից, համ կրծքավանդակի վրա եւ ինչպես տեսնում եք սաղավարտին։ Սաղավարտին եւ կրծքավանդակին կրակելու դեպքում միանգամից ոնց որ Շարքից դուրս է գալիս, պայմանականորեն զոհվում է, իսկ մնացած տեղերը վիրավորվում է։ Իսկ երկար է պահում, օրինակ կրակեցիք։ Թե կարող եմ դիմանամ եւ գնամ առաջ։ Թե երկար միտումը դրանում է, եթե դու դիմանում ես, շարունակի, եթե չէ, ասցի որ մենք բուժակներ ենք ունենալու, գալու է բուժակը ու մի քիչ թուլացնի, էլի։ Անդադար ինքը մնում է մինչև դու ասես էլ հերիքալ չեմ կարում։ Կամ կոմոտից անջատես։ Չէ, կոմոտից դու չես կարող անջատես։ Դու տանջվում ես մինչև բուժակները Դու տանջվես։ Կամ ասենք էլ չեմ դիմանում, քեզ տարամ, դու չես մասնակցում մարտին։ Ու կարող պատրաստես մի ձեռով իսկ կարելի է իրան այնքան, տեսեք հիմա ինքը տենց ճիշտ է։ Դու անհարմարություն զգում ես, որպեսզի ասես որ պարտվեցի, բայց կա ախի աստիճանի իրան բարձրացած, ախ կա բայց չի թույլատրվում։ Ուժեղացնել, թույլացնել, այսինքն կարող ենք ընտրել օրինակ, ասենք մենք ուզում ենք ախի մակարդակի կռիվ լինի, որ լավ կռվես, որ չուզենաս որ քեզ որևէ մեկը ախ պատճառի։ Հիմա դու որ կրակում եք մեր զինվորին, ես եմ ցավում, չէ՞, սա ճիշտ ասած, վայ կարաս անջատես, սա ականն է, ականի դեպքում ամբողջ մարմինն է, էլի ոնց որ ականի դեպքում բոլոր սենսորները սկսում են ու ականի վրա կանգնողը ու ոչ միայն վրա կանգնողը, այլ մոտարապես տենց ականը ինչքան շարավիղ ունի։ Շնորհակալություն ձեր ներկայացման համար, արդեն արած գործ իսկականից գովքե արժանի, տեսնենք ինչ կլինի, հիմա խնդրեմ ձեր թիմով կարող եք տեղափոխվել այնտեղ, սպասենք, տեսնենք թե մեր ժյուրին ինչ որոշում կընդունի վերջում։ Շնորհակալություն։ Ես ավելի լավ եմ ինձ սպասում։ Բայց հասցրեցիք ժամանակը։ Ժամանակը ոչ հասցրեցի, բայց խոսքից վրա տենց ես ինձ այս գործը։ Չեք պարապել։ Դու պարապել եմ, բայց պարապելն իրականում ոնց է տարբերվում։ Ըստիս սա իրոք շատ լավ եւ գաղափար է եւ արդեն մի քիչ իրագործված գաղափար, կիրառությունները կարծում եմ կես ասացին, կեսը կարող եք դուք տեղում հիմա ասել, այդքան լայն է։ Դե կարծում եմ որ հնարավոր է արտոնագրել այս մոդելը ու նաեւ արտահանել, հա, այդ աճի մեծ հնարավորություն կընձեռնի։ Իհարկե շատ հետաքրքիր էր ու եթե ինքը նաեւ ունիկալ է ամբողջ աշխարհում, հնարավոր է արտոնագրել ու նաեւ այդ սարքերը արտահանելուց հետո նույնիսկ նաև ինչ-որ բաժանորդագրման process-ներ դնել, որից հետո մարդիկ անընդհատ կարող են տեղեկանալ ինչ-որ նորություններ, նոր խաղի այսպես սցենարներ, ռազմավարություններ այդ ամեն ինչի մասին կարող են իմանալ, ինձ թվում է հետաքրքիր բաներ։ Միանշանակ team building-ից խոսեցին բան, օրինակ կա չէ՞ տենց փորձեր կա, որ ցանկացած միջավայրից կարող են մարդիկ գնալ իրար հետ շփվելու բան, այս հետաքրքիր հաստատ խաղային տարբերակը կարող է դառնալ բիզնես կասկած չունեմ, ուղղակի ուսով չեն մտածել հենց այդ ուղղությամբ դեռ չեն մտածել այդ ուղղությամբ ու պետք է մտածեն։ Իսկին շատ հետաքրքիր պրոդուկտ են սարքել, շատ խրախուսելի է որ աշակերտների օգնությամբ են սարքել, այդպես փուլից մինչև բիզնես մեծ աշխատանք կա տանելու էլի։ Բիզնես գաղափարը թույլ էր, բայց ամենահատկանշական բանը ըստ իս դա ուսուցողական բնույթներ, ուսուցման գինը ու արժեքները ինձ թվում է ավելի թանկ է, քան ցանկացած մնացած նյութական արժեք։ Այդ առումով շատ կարևոր է։ Համաձայն եմ։ Բայց աշակերտները ո՞նց են այս սարքել։ Դե ճիշտ ասած, ես մի քիչ ծանոթ եմ իրական դպրոցի կոնցեպտին, հենց ավագ դպրոցի տարիքից աշակերտները սկսում են հենց իրական գործերի վրա աշխատել։ Արտադրում են, ստեղծում են եւ այստեղ հիմա ինժեներների հետ համատեղ ենթադրում են, որ տարբեր այս կոմպոնենտները իրար հետ ստեղծել են, բայց կուզեմ անդրադառնամ հենց կոնցեպտին, ասենք ոնց որ վերադառնալով մեր երկրի հզորության հենց բանի մեջ, էլի պատկերացնում եք ոնց որ ցանկացած թշնամի իմանա, որ Հայաստանում մի քանի 100,000 մարդ կա, որ պատրաստ է կռվելու։
ամենայն հավանականությամբ այլ ոչ մեկ չի ցանկանա ոնց որ ոտնձգությունը ընդհանրապես մտածի այդ ուղղությամբ դրա համար այս նման կոնցեպտները թույլ կարան տան որ մենք նախապատրաստվենք ցանկացած սցենարի դրա համար նախագիծը շատ հետաքրքիր է եւ ինձ թվում է պետք է մտածել այլ նաեւ խոշոր ինչ որ գործիքներով աջակցել որպեսզի ինքը իրականություն դառնա եւ տարածվի ոչ միայն Հայաստանում, այլ նաև դառնա հետաքրքիր բիզնես, որը արտանվում է այլ երկրներ։ Ինչի օրինակ ձեզնից ոչ մեկը չուզեց հոսանքահարվի։ Ճիշտն ասած, ոնց որ որտեվ մենք ընդհանրապես չենք ուզում հոսանքահարվենք, ուզում ենք կրակենք, բայց չտվեցին մեզ։ Արդեն այդ խաղը երբ որ պատրաստ կլինի, կարելի է հոսանքահարվելու կոնցեպտը կիրառել հենց մեր թիմերի վրա ու ոմանց հոսանքահարել ավելի լավ է։ Paintball խաղացել եք, paintball։ Այո։ Շատ լավ team building-ի Սա շատ ավելի հետաքրքիր կարա դառնա, որովհետև այդ նույն ամենաճուն, նույն այդ ականները, այնտեղ ական չկան, կրակում ես, հա, ու տարբեր տեղերն է հոսանք։ Ցավը չի, պարալիզացնում է ինքը։ Ну ցավը հասկացա, դա հաճ բան է, այդքան հաճելի չի։ Ես մի բան մտածի պետք է նոր հաղորդավար ոնց որ գտնենք մեր հաղորդման համար։ Հատը կրակեն, դա ականը փորձենք հաստատ։ Երկրորդ թիմը ոչ մարտական սարքերով, սակայն կրկին տրամադրված է մարտական եկեք նրանց այստեղ հրավիրենք բարձր ծափարություններով։ Խնդրեմ, համեցեք։ Բարև ձեզ, ես Վլադիմիրն եմ եւ ես տարապում եմ անվան երկվությամբ։ Ողջույն Վլադիմիր, մի վարքան, մի տարապեք, 1 վարքան։ 4 րոպեն գնում է եւ սկսում ենք։ Գնաց։ Ես ծննդականով Վլադիմիր եմ, անձնագրով Վլադիմիր։ Աշխատանքային պայմանագիր կնքել եմ որպես Վլադիմիր, իսկ բանկում հաշիվ բացել որպես Վլադիմիր։ Ստացվում է, որ Վլադիմիրը աշխատում է, իսկ գումարը ստանում Վլադիմիրը։ Այս ամենը այդքան ծանր չէի տանի։ Եթե սա լիներ փաստաթղթերի հետ աշխատանքի միակ գլխացավանքը։ 10 տարի ղեկավարում եմ խորհրդատվական ընկերություն եւ առանձնացրել եմ փաստաթղթերի հետ աշխատանքի հետեւյալ խնդիրները։ Գործարարները հաճախ չգիտեն, թե ինչ փաստաթղթեր են հարկավոր։ Եթե նույնիսկ գիտեն, ապա հարց է առաջանում, ինչպես եւ որտեղից գտնել անհրաժեշտ ձևանմուշները, որոնք կլինեն արդիական։ Եթե ձևանմուշները կան, խնդիր է առաջանում դրանցով ստեղծել հարյուրավոր փաստաթղթեր եւ թույլ չտալ մեխանիկական սխալներ։ Կարևոր է նաեւ այդտեղ մուտքագրել տվյալները այնպես, որպեսզի դրանք հետագայում լրացվեն ավտոմատ։ Հաշվարկել ենք, որ շուկայում առկա լուծումներով յուրաքանչյուր 100 աշխատակցի փաստաթղթեր ստեղծելու համար տարեկան ծախսումը 2500 մարդ ժամ կամ մոտ 2.800.000 դրամ։ Հաշվի առնելով այս ամենը, մենք նախագծել ենք Doctube հարթակը։ Հարթակ, որտեղ գործարարը չիմանալով թե ինչ փաստաթղթեր են իրեն հարկավոր, կարող է ընտրել ընդհանրապես գործողությունը, օրինակ աշխատանքի ընդունում կամ աշխատանքից ազատում, եւ համակարգը կառաջարկի անհրաժեշտ փաստաթղթերի ցանկը։ Եվ օրինակ աշխատակից ընդունելու համար հարկավոր է լինում ընդհանրապես ներբեռնել աշխատակցի ID քարտը եւ լրացնել եւս մի քանի տվյալ։ Օրինակ պաշտոնը եւ աշխատավարձի չափը։ Վերջ, փաստաթուղթը պատրաստ է։ Doctube-ին արագ է, հարմարավետ, անվտանգ եւ անսխալ։ Մեր բիզնես մոդելը B2B է։ Մեր հաճախորդների խմբերն են մարդ բիզնեսներ, որտեղ կա աշխատակից, ով ստեղծում է փաստաթղթեր, եւ բիզնեսներ, որոնք այդ գործառույթը պատվիրակել են աութսորսային ընկերություններին։ Շուկայի ընդհանուր մեծությունը Հայաստանում մենք գնահատում ենք $14 միլիոն։ Մեր մասնաբաժինը տարեկան նախատեսում ենք հասնել մինչև $1 միլիոն, ինչի համար մեզ հարկավոր է տարեկան 7000 հաճախորդ։ Մեր մրցակցային առավելություններն են։ Doctube-ով հնարավոր է ձևավորել կամայական բնույթի եւ տեսակի փաստաթուղթ։ Այն չի պահանջում սկզբնական ծախսեր եւ ամենակարևորը գումարը գանձում ենք ոչ թե օգտագործողների քանակից կամ ֆիքսված է, այլ հաշվարկվում է ըստ համակարգով գեներացված փաստաթղթերի քանակից։ Մենք ձևավորել ենք 4 փաթեթներ։ Ամսական մինչև 10 փաստաթուղթ գեներացնող ընկերությունները մեր համակարգից կօգտվեն անվճար։ Այնուհետև մեկ փաստաթղթի գինը կտատանվի 120-ից 200 դրամ։ Շուկայավարում իրականացնելու ենք 3 փուլերով։ Հիմնականում առցանց, ներդնելու ենք նաև ռեֆերալ ծրագիր։ Այս պահին գտնվում ենք MVP մշակման փուլում եւ նախատեսում ենք այն ավարտել երկրորդ եռամսյակի վերջում։ Այնուհետև վաճառքներ 4-րդ եռամսյակի վերջում նախատեսում ենք ունենալ 700-ից ավել հաճախորդ։
Ունենալով 700 հաճախորդ, մենք ամսական կգեներացնենք 4.4 միլիոն դրամի հասույթ, ինչը թույլ կտա մեզ հատել ծախսածածկման կետը։ Մեր թիմը բաղկացած է բիզնես խորհրդատուներից, մարքեթինգի մասնագետներից եւ ծրագրավորողներից։ Եվ մեր թիմը ոչ թե կենտրոնացել է միայն Հայաստանում, այլ փորձելով Հայաստանում, մենք հետո տարածվելու ենք ամբողջ աշխարհով։ Այսքանից հետո մնում է մեկ հարց։ Դրամաշնորհը շահելուց հետո պայմանագիրը կնքում ենք Վլադիմիրի թե Վլադիմիրի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն եւ Վլադիմիրին եւ Վլադիմիրին։ Խնդրեմ, սկսենք Արտավազդից։ Ես նախ ուզում եմ ասել ինչ է MVP-ն, այդ բացվում է minimum viable product, նվազագույն ապրող product, այսինքն կամ ապրանք, այսինքն երբ որ դու ուզում ես սարքել մեծ ապրանք, դրանք ինքնաթիռ, պետք է ոչ թե գնալու այն աշխարհի լավագույն ինքնաթիռերի նման մոդել սարքել, այլ մի հատ թռչող մեքենա սարքել, որը կարողանում է անվտանգ ակետից բկետը տեղափոխվել։ Մեջի կոմֆորտը, դրացիչ դիզայնը եւ այլն երկրորդ փուլում կարելի է անել։ Ու շատ կարևոր կոնցեպտ է, որովհետեւ թույլ է տալի փուլային մոտենալ բիզնեսին։ Շատ բան։ Հիմա որ հետ գանք Շատ լավ էր էս իմացանք։ Վլադիմիրի պրեզենտացիային շատ լավ էր կազմակերպված, բավականին հասուն պրեզենտացիա էր։ Այստեղ իմ համար հարցը բիզնեսի չափն է իրականում։ Ինչով եք վստահ, որ 7000 կազմակերպություն Հայաստանում կուզենա այս պրոդուկտից օգտվել։ Տեսեք, մենք հաշվարկել ենք, որ ընդհանուր Հայաստանում կա մոտ 90000 ակտիվ գործող բիզնեսներ, որոնցից 75000 ակտիվ հարկեր են վճարում, եւ նրանցից մոտավորապես 32000 բիզնեսները տարբեր հետազոտություններով իրանք օգտվում են տարբեր համակարգչային ծրագրերից, որոնք ավտոմատացնում են բիզնեսներ։ Մենք այս բանին արդեն ունենք 300 հաճախորդներ, որոնք մեր այլ ծառայությունից օգտվում են ու իրանցից ճշտել ենք, հարցումներ ենք արել եւ գրեթե մեծամասնությունը, մոտ 100%-ը պատրաստակամություն են հայտնել դրանից օգտվել եւ ունենք այլ գործընկեր ընկերություններ, որոնք նույնպես հետաքրքրված են, օրինակ իրավաբանական ընկերություններ, մաքսային ձևակերպումներ անողներ, գնումների process կազմակերպողներ եւ նրանք նույնպես բան են, այսինքն մենք մոտավորապես մտովի արդեն պատկերացնում ենք մեր առաջի 700 հաճախորդը ովքեր են լինելու եւ ներդնելով ռեֆերալ ծրագիր ու ակտիվ մարքեթինգ անելով ունենալով դրական ֆիդբեքեր ենթադրում ենք, որ դա հնարավոր է հասնել։ Հատկապես, որ ինքը ոչ միայն հարմարավետ է դարձնում, այլ նաև կրճատում է ծախսերը։ Շնորհակալություն։ Իմ հարցը վերաբերվում է պրոյեկտի աճին, հա, այ դուք նշեցիք, որ հնարավոր է նաև արտահանել։ Դուք ինչ որ ուսումնասիրություններ արել եք, արտասահմանում ինչ որ նման խնդիր կա ընդհանրապես, որ պատկերացնում եք, որ կարող է էքսպորտ անեք։ Նայեք, մենք որոշակի research ենք արել ինդուստրիան ընդհանրապես, ինքը կոչվում է document life cycle, այսինքն այդ ինդուստրիան ունի մոտավորապես 4.5 միլիարդի revenue տարեկան։ Կա ԱՄՆ-ում մեծ գիգանտ, որի revenue-ն 1 միլիարդ է, DocuSign-ը, ճիշտ այնտեղ ներառված է փաստաթղթերի գեներացում եւ էլեկտրոնային ստորագրություն։ Ռուսական շուկայում կա Doxila ընկերություն, այսինքն հավելված, որը նույնը անում է, ու իրանք մոտավորապես լանչ անելուց հետո մի տարվա մեջ, եթե չեմ սխալվում, $5 միլիոն հատել են revenue-ի տեսակետից։ Եվ ընդհանրապես փաստաթղթերը ըստ էության բոլոր երկրներում կան, նրանք կարող են ձևափոխվել, դառնան թվային ստորագրությամբ լինեն, բայց ամեն դեպքում առաջիկա տասնամյակներում փաստաթղթերի գեներացման խնդիրը ինքը կա ու ակտիվ է։ Շնորհակալություն։ Խնդրեմ Դավիթ։ Շնորհակալություն ներկայացման համար, իրականում շատ գրակետ ներկայացում էր, ուզում եմ շեշտել նաև հեռուստադիտողների համար, հատկապես ներկայացման մեջ, որ ճիշտ անդրադարձ էր կատարվել խնդիրներին, շուկայի խնդիրներին, ծրագրի հիմնական եւ նեղ լուծումներին, ֆինանսական հաշվետվություններին եւ առաջիկա եկամտներին։ Դուք շեշտեցիք, որ մոտավորապես 700 բիզնեսներ ունեն ծրագրի խնդիրը։ Այս ընթացքում խոսացել եք ինչ-որ բիզնեսների հետ, կան արդյոք նախնական պայմանավորվածություններ, որ ծրագրի MVP գործարկման դեպքում սկսելու են դառնալ հաճախորդ։ Դրա մասին ես մի փոքր առաջ ասացի, մենք խորհրդատվական ընկերություն ենք, ով էս պահին հենց 300 հաճախորդների այլ ծառայություններ մատուցում է։ Բոլորին ուղարկել են կոնցեպտը, գաղափարը, կարծիքներ ենք վերցրել, շատ լավ առաջարկություններ ենք ստացել, նաև շատ ակտիվ քննարկել ենք այլ ոլորտի խորհրդատվական ընկերությունների հետ, նրանց կարծիքներն ենք հաշվի առել եւ ըստ էության, երբ որ ես ասում եմ, որ մեր թիրախը 7000 ընկերությունն է, բայց մենք դրա 10%-ը 700-ը կոպիտ ասած կարանք արդեն թվարկենք, թե ում ենք տեսնում, հա, այդ դերում։ Միգուցե որոշակի կորուստներ ունենանք, բայց 700-ին մենք առնվազն գիտենք առաջի 700-ը ում ենք փորձելու վաճառենք։ Տեսնում եք, թե նախնական պայմանավորվածություն կա։
Դե քանի որ համակարգը չկա, այսինքն մենք առաջարկել ենք, հարցրել ենք, ասենք արդյոք ձեզ հետաքրքրում է, բոլորը ասել են այո, հետաքրքրում է, բայց քանի որ դրանից են կողմ մենք այս պայն product-ը դեռ պրոտոտիպի մակարդակում է, հա, այսինքն չես կարող տաս, որ մարդը փորձարկի, ոնց որ ճիշտ չենք համարել վաճառք անել, հա, նախնական վաճառք անել։ Շնորհակալություն, խնդրեմ Գևորգ։ Արմետ կոմենտարի անել։ Իհարկե։ Իրականում եթե կարող եք վաճառել հիմա վաճառեք, թեկուզ կես գնով 30%-ով ու գումարները նախորդ ստացեք, այդ էականորեն իրանց շահագրգռվածությունը կշատացնի ու կարող եք նաև այդ հաճախորդներին, պոտենցիալ հաճախորդներին ներգրավել որպես խորհրդատուներ այս համակարգը նախագծելուց ու էականորեն ավելի լավ պրոդուկտ կստացվի։ Կներես Գևորգ ջան։ Շնորհակալություն։ Բայց խորհուրդները շատ մեծ արժեք ունեն։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած մրցակիցներին էի նայում։ Հիմա նախ մի քանի բան մի քիչ հակասում է ձեր ասացի մեջ, էլի ասում եք այն մարդիկ են օգտվելու, որոնք խորհրդատվական ընկերություններից չեն օգտվում, տենց առանձին են անում, բայց դուք թիրախավորել եք նենց մարդկանց, ում հետ որ դուք համագործակցում եք։ Այստեղ մի քիչ տենց բան կա ու բացի դրանից մի հատ Նարեկ ինձ թույլ չի տա սխալվեմ, եթե սխալ ասեմ ուղի ինձ Նարեկ ջան, գոյություն ունի մամա տեստ, չէ՞, ոնց որ Մամս տեստ։ Հա, դե մայրիկի տեստ ոնց որ երբ դու քո հարազատ մարդուն հարցնում ես, ոնց որ երեխան բերում է նկարը ցույց է տալի, ասում է մամա սիրուն եմ նկարը, ասում է հա բալես, էսի սիրուն նկարը։ Հիմա հա, բայց իքի գնահատական չի տալի, էլի։ Հիմա դուք տենց գնացել եք ձեր գործընկերներին ու ասել եք լավ բան ենք ուզում սարքենք կուզեք, հաստատ ասել են հա, էլի։ Թող չեն վճարել դրա, էլի։ Հա, բայց դա չի նշանակում որ հետաքրքիր չի լինելու, հա ու չեն էլ վճարել։ Դրա համար պետքա մենք քիչ ավելի այն սեգմենտի հետ աշխատել, որոնց հետ դուք կապ չունեք ու նրանց ովքեր որ ձեր հետ փոխկապակցված չեն։ Մեկ էլ ուզում եմ հարցնել մրցակիցներում տենց տարբեր խոշոր ընկերություններ կան։ Հիմա այդ խոշոր ընկերությունները, որ ամենայն հավանականությամբ այդտեղ ընկերություններ կան, որոնց թիմերը շատ ավելի մեծ են։ Հիմա այդ ճկունությունը, որը դուք ուզում եք անեք, որ ավելացնեն, ո՞նց եք մրցելու իրանց հետ, էլի, որովհետև տենց շատ դժվար բան չի, ինչ որ ասում եք իրականացնելը։ Նայեք, օրինակ մրցակիցներից մեկը ինքը նեղ պրոֆիլ ունի, դա հաշվապահական հաշվառում է, հաշվապահական հաշվառման կամայական փաստաթուղթ իրան կարողանում են ավտոմատացնել, բայց իրանց դատաբազան կառուցված այն տրամաբանության մեջ, որ պարունակում է միայն հաշվապահական փաստաթղթերի գեներացման համար։ Մյուսը ինքը չունի տենց պատրաստի product, որը մասսայական վաճառում է, եւ ինքը ըստ հաճախորդի ձևավորում product-ով վերափոխում, հա։ Եթե առաջինի դեպքում կա խնդիր, որ իրանք ոլորտ ունեն, սեգմենտ ունեն, ու այդ սեգմենտում դեռ շատ անելիքներ ունեն, ոնց որ այդ առումով մենք իրականում ռիսկ դիտարկում ենք, հա, որ եթե իրանք սկսեն անել, բայց դիտարկելով ոնց որ այդ ընկերության զարգացումն ու ինքը որ կողմ է գնում, ոնց որ չենք մտածում, որ առաջիկա տարիներին իրանք այդ սեգմենտ մոտ կգործեն։ Մյուս ընկերությունը ինքը կարողանում է նույնպես ոնց որ մենք կամայական ոլորտի փաստաթուղթ գեներացնել, բայց իրանք ներդրման ծախսի խնդիր ունեն, որովհետև դա անմիջապես ենթադրում է մեծ գումար վճարել եւ համակարգ ձեռք բերել, եւ այնտեղ կա լիցենզիաների խնդիր, հա, երբ որ ընկերությունը ունի 50 աշխատակից 50 աշխատակցի համար լիցենզիա է գնում, դա թանկ հաճույք է։ Իսկ մեր պարագայում մենք ասում ենք, որ դուք ունեք 50 աշխատակից բոլորին միացրեք համակարգում, միգուցե աշխատակից լինի, որ չգիտեմ, տարվա մեջ մեկ անգամ աշխատավարձի տեղեկանք է իրան պետք, այդ մի անգամը կանի, այդ մի անգամ կվճարեք 200 դրամ կամ 120 դրամ կամ 150 դրամ, դա ծախս չի ընկերության համար։ Բայց վճարել լիցենզիա գնել եւ դրա դիմաց չօգտագործել ինքը ծախս է, որը շատ ընկերություններ խուսափում են։ Իսկ այն մի ընկերության մասով իրականում մենք դա որպես ռիսկ դիտարկում ենք, մոտ մի տարի է փորձում ենք հասկանալ, թե այդ ընկերությունը իր զարգացման որ ուղղություններով է գնում, բայց ի տարբերություն մեծ ընկերության մենք փոքր ենք ու մոբիլ ենք, շատ ավելի արագ ենք կարողանում շարժվենք, մենք կփորձենք մեր փոքրությունը ու մոբիլությունը օգտագործելով այդ փոքր միկրո մենամարտը հաղթենք։ Շնորհակալություն, շատ մի հարց էլ ինձ է հետաքրքրում, օրինակ սենց օրինակները շատ են, բայց մեկը բերեմ, օրինակ գնում ես պետական ինչ-որ հաստատություն, ժամ ու կես հերթ ես կանգնում, քո հերթը հասնում է վերջապես, ու այդ աղջիկը ասում է 1000 դրամ ուծեք բանկում նոր եկեք։ Հիմա ես որպես ֆիզիկական անձ, բիզնես չեմ ներկայացում, չէի կարող դրա մասին իմանալ, կարող եմ ձեր դրա մասին իմանալ ձեր հարթակից, իմանամ որ այդ 1000 դրամը պետք էր, առաջինը գնամ այդ վճարեմ, նոր գնամ ժամուկես հերթ կանգնեմ։ Իրականում այդ գաղափարը կա, ուղղակի մենք հիմա նեղ ֆոկուս ենք արել բիզնեսի վրա, բայց ոնց որ շատ տարածվելու համար ոնց որ ունենք այդ գաղափար, օրինակ դուք աշխատում եք մի ընկերությունում, որտեղ Doctube համակարգը ներդրված է, եւ ձեր ամբողջ տվյալները համակարգում կան։ Դուք օրինակի համար ուզում եք գնաք, չգիտեմ, կենտրոնի անձնագրային վարչություն, անձնագիր փոխելու։
ու ձեզ այնտեղ մի հատ դիմում են տալիս երկար, որը պետք է հերթի մեջ կայնեք, լրացնեք, ընդ որում մի անգամ հերթ կայնեք, որ դիմումը վերցնեք, հետո դուրս գա կան։ Դուք կարողանում եք հետո կկարողանաք, այսինքն դա որպեսզի մեր ֆոկուսը չշեղվենք, ինքը շատ հետոյի պլաններ է, էլի, բայց ինչ որ մի բակ կարողանաք ուղղակի տպել ձեր այդ դիմումը նշելով ասենք որ անձնագրային բաժին է գնում եւ ձեր հետ վերցնեք արդեն պատրաստի դիմում լրացրած ձեր տվյալները այնտեղ պարզապես հանձնեք ինչքանով դա կաշխատի ընկերներից մեկը մի լավ կատակ ունի ասում է թե ուզում ես բիզնեսը ձախողվի այդ բիզնեսը կապի պետության հետ մենք այս բան չենք ուզում ձախողվենք ոնց որ դա հետագայի պլան է բայց այս բան մեր թիրախը հստակ բիզնեսներն են շատ բարի շնորհակալություն կարող եք միանալ ձեր թիմին, քիչ անց կիմանանք, թե ինչ որոշում կայացեց մեր ժյուրին։ Հետաքրքիր քննարկում եղավ, լավ խորհուրդներ տվեցին, որոնց մասին հաստատ արժի մտածել եւ անմիջապես այս միջոցառումը ավարտեց, հետո գնալու ենք թիմով քննարկենք որոշ խորհուրդներ։ Անձամբ ինձ օրինակ, չգիտեմ, բիզնես տեսանկյունից չեմ նայում իմ միջին վիճակագրական քաղաքացու տեսանկյունից շատ կա այս խնդիրը, որ միշտ երկու անգամ ենք հերթ կանգնում, առաջի անգամ իմանում ենք ինչի համար ենք հերթ կանգնել, երկրորդ անգամ դրա համար հերթ ենք կանգնում։ Պետք չէ էս օրինակ ներդնել։ Նույն բանն է համարյա։ Ես չգիտեմ կարելի ասել թե չէ, բայց դրա համար կա ուրիշ լուծում, կոչվում է early one, էլի, այնպես են անում, որ դուք երկու անգամ հերթ չկանգնեք, բայց ամեն դեպքում բանը Եթե իմ օրինակ էս ծրագրի Ներողություն, լրացում անեմ։ Early one-ը ճիշտ է, շատ է օգնում, բայց early one-ը չի ասում ինչ փաստաթղթերապես, չէ։ Ճիշտ է, օրինակ շուտ է ասում, մեկ այդ աղջիկը քեզ ուղարկում է բանկ 1000 դրամ ուծելու վերջ։ Հենց այդ ասացիք դնեք փաստաթղթերը։ Հենց դրա մասին խոսում էի։ Ոնց կարանք լուծենք, ինձ այդ կարելի է ոնց իսկապես միտք առաջացրեց, որ պետք է ավելացնել այդ ֆունկցիոնալությունը early one-ի լուծման մեջ, որպեսզի ասի, թե օրինակ գալուց այս գործարքի համար ինչ փաստաթղթա պետք մյուսի համար ինչ։ Հաստատ։ Հա, բայց ամեն դեպքում Ու Գարիկը պետք է դառնա ձեր մոտ product manager։ Այո։ Ու հիմա վերջում ավելացնում։ Գարիկը ընդհանրապես ոլորտը պետք է փոխի, ճիշտ ասած այս հաղորդումից Կամ առանց հերթ մտնի ուր ուզում է։ Առանց հերթ չի կարող։ Պրեմիում աշխատող չէ, պրեմիում քաղաքացի եմ դառնում։ Խնդրեմ։ Ես ճիշտ ասած շատ հետաքրքիր ոնց որ ներկայացում էր ու ինչն էր այստեղ կարևոր։ Մենք ունենք շատ տարբեր դասական ինչ որ բիզնեսներ, որոնք ունեն ստանդարտ ինչ որ սահմանափակ իրենց շուկաները։ Բայց այդ մարդիկ իրենց ոլորտում դառնում են պրոֆեսիոնալ, գիտելիք են հավաքում եւ սկսում են տեսնել խնդիրներ։ Սա շատ լավ օրինակ է, որ տարբեր ոլորտներից, տարբեր դասական հենց բիզնես անող մարդիկ կարող են հասկանալ թե ինչպես կիրառեն տեխնոլոգիաները, որպեսզի իրենց շուկան ավելի մեծացնեն, որովհետև այսօր իրանք լրացուցիչ product կստեղծեն, բայց այդ product-ը շատ հնարավոր է, որ թող DocuSign-ի հետ չմրցեն, բայց Ֆիլիպիններում կարող է շատ լավ էլ մրցեն եւ Ֆիլիպիններում, չգիտեմ, 100 միլիոն պլյուս բնակչություն ունեցող երկրում շատ մեծ բիզնես անեն։ Դրա համար շատ հետաքրքիր այս կոնցեպտը, շատ օրինակելի, որ բիզնեսմենները մտածեն ոնց մեծացնեն իրենց շուկան։ Ես ուզում եմ շարունակեմ Գևորգի այս կարծիքը, ես էլ լրիվ համաձայն եմ իր հետ ու մասնավորապես ծառայություններ մատուցող ընկերությունները, որտեղ մենք էլ ենք այդ փուլով անցել, ովքեր մատուցում են ծառայություններ, մեկ էլ հասնում են ինչ-որ մի հատ կետի, ու զգում են, որ այդքան արագ էլ չեն աճում ու դժվարանում են աճի այսպես տեմպերը պահել, հա, ճիշտ ձևը այդ է, որ նայեն տեսնեն ինչ խնդիրներ են իրանք լուծում այդքան ժամանակ, ստեղծեն պրոդուկտներ ու արդեն պրոդուկտներով մտնեն նոր շուկաներ ու շատ ավելի մեծ աճ ապահովեն։ Շնորհակալություն ընկերներ։ Չափազանց ոգևորիչ է նոր գաղափարների մասին իմանալ առաջինը։ Եվս մեկ հնարավորություն։ Այսօր ունենք, եկեք այստեղ հրավիրենք երրորդ թիմին, խնդրեմ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Իմ անունն է Գարիկ Եղազարյան, ես Red Rock Revolution ընկերության հիմնադիր տնօրենն եմ։ 4 րոպեն գնաց։ Ներկայացնում եմ Project Reborn համակարգչային խաղը, այն նաև հասանելի է մոբայլի համար եւ այլ համակարգերի համար։ Բայց նախքան պատմեմ մի քիչ համակարգչային ինդուստրիայի մասին, խաղային ինդուստրիայի մասին, որտեղ վիդեոխաղերը համարյա 200 միլիարդի եկամուտ են ձեռք բերել 20 թվականին։ Որը շատ ավելին է, քան ֆիլմերը եւ երաժշտությունը իրար հետ վերցրած։ Դիտենք վիդեոն։
Մեր խաղը պատմում է ապագայի մասին, որտեղ մենք սերմնաբջիջով ենք խաղում, դա on-line խաղ է։ Պայքարում ենք իրար հետ եւ իրար դեմ, պայքարում ենք վիրուսների դեմ։ Նա ուղղակի խաղ չէ, իրականում սա մի քիչ սոցիալական է կարա լինի, որտեղ մենք պետք է պայքարենք գլխավոր վիրուսի դեմ, որը միավն է, նրան պետք է հաղթարենք, որ նոր կարողանան գրավել ձվաբջիջը, ինչպես նաև այստեղ կան ուռուցքներ, որոնք շատ բազմանում են եւ գրավում են օրգանիզմը։ Այսպես տեսնում ենք, սա Android-ն է, սա ձվաբջիջն է, մի քիչ նկարներով էլ ցույց տամ։ Այստեղ բազմազան հագուստներ գոյություն ունեն, տարբեր կոստյումներ, իրանք սկաֆանդրով են։ Միավն է, մենք փորձել ենք ինչքան հնարավոր է ավելի նմանացնենք իրականին, բայց մի քիչ ավելի հաճելի տեսքով սարքենք, սրանք գրիպն է, հասկեղաբջիջներ, ադենովիրուս։ Կան բազմատիսի շատ հմտություններ, օրինակ անտեսանելիություն, դիմադրողական ուժեր եւ այլ ուժեր, որոնք կարող ենք միավորել իրար եւ ստեղծել շատ տարատեսակ տակտիկական հնարավորություններ, որ խաղը դարձնում է ավելի կիբերսպորտային ավելի։ Դրոններ գոյություն ունեն, դրոնների արկղերն են, սրանք դրոններն են, տարատեսակ դրոններ կան, ուղղակի 3-ն եմ ցույց տվել։ Դրոնները մեզ օգնում են տարբեր հարցերով։ Այստեղ կարող եք տեսնել 3 խաղ, անունները իրավունք չունեմ նշելու, սակայն հասկացողը կհասկանա։ Օրինակ մեջտեղի խաղը վաստակել 2.6 միլիարդ դոլար 20 թվականին միայն հեռախոսների համար։ Մեր խաղը այս 3-ին նմանություն ունի։ Ձախի խաղին էլ նմանություն ունի, ու այս երկու խաղերը իրանք մի քիչ կիբերսպորտային են ավելի։ Որոշ ժամանակ շատ դեպքերում նրանց համար ստեղծում են հատուկ տուրնիրներ, որտեղ օրինակ ձախ խաղի համար 30 միլիոն դոլարի նվիրատվություն է լինում հաղթողներին։ Եվ 3 խաղերի ստեղծողներն սկզբից եղել են սերմնաբջիջ։ Իրականում հա, բոլորս եղել, բնականաբար։ Այսպիսով, բայց իրականում մի փոքր մեր ընկերությունը անվանում է Red Rock Revolution, դա ուղղակի սոս բառեր չեն։ Revolution բառը հեղափոխությունը, դա իմաստավոր է, եւ մենք ուղղակի խաղեր չենք ստեղծում։ Այս խաղը նա հեղափոխություն է ստեղծելու իրականում խաղային ոլորտում, քանի որ դա ունի երկրորդ մաս, Project Reborn 2-ը, որը արդեն կազմված է տուրնիրային տեսքով։ Մենք խաղացողները կարող են նույնիսկ գումարներ վաստակել իրականում, ընդհանրապես գումար չծախսելով։ Խաղը անվճար է։ Ինքը MOBA, MMO, RPG, Diablo-ի խաղերին է նման, եւ այն անվճար է լիովին, բայց այն դոնատները, օրինակի համար, եթե դու հագուստ ես գնում, եթե դու ինչ-որ այլ վճարներ ես անում, դա հնարավոր է բաժանվի եւ բոլոր խաղացողներին հասնի։ Ըստ իրանց վարկանիշի, եթե դու բարձր վարկանիշ ունես, դու կարող ես ավելի շատ գումար վաստակել։ Ընդհանրապես գումար չծախսել, սա դրամախաղ չի, սա ինչ-որ կազինո նմանատիպ բաներ չի։ Սա մեր թիմն է։ Եկեք ծափարենք, շնորհակալություն։ Շատ յուրահատուկ խաղի համար, մինչև մեր ժյուրին հարց տա, մի հարց, խաղը խաղալուց առաջ, եթե պոպոկ պնդուկ ուտես, ավելի ակտիվ կարողանաս խաղալ։ Շատ հնարավոր է։ Շատ բարի։ Շնորհակալություն, հարգելի ժյուրի, խնդրեմ Գևորգ։ Ուզեմ հասկանալ, ինչ որ հետազոտություն կա, որ ոնց որ խաղերը ոնց են, մենք հոկեբաների կամ չգիտեմ ինչ որ sense ներգրավվածությամբ, որովհետև երբ դու կրակում ես, որոշ դեպքերում դու պատկերացնում ես, որ դա դու ես։ Ինչ որ գնում կա։ Հիմա ասենք ոնց որ իմ բանով ես մտնում եմ խաղամ, իմ, հա, ասենք ոնց որ պատկերացնում եք, ոնց որ չէ, չի հարց, այսինքն ոնց որ խաղում ես, հետո այդ պերսոնաժին, որով դու պիտի փուլեր անցնես, իր համար կոստյում ես գնում, այնտեղ մի հատ ունեիք տենց բանով, դասական կոստյումով, բան։ Այսինքն դուր եկա, ամենաշատը դուր եկա։ Չէ, տաշկը ցակես։ Հա, բայց ինչ որ եւ այլն, այսինքն կա արդյոք հետազոտություն թե ոչ, հետաքրքիր է ոնց որ, ու մի հատ դրվագ եմ հիշում, երբ հատուկ մի հատ ֆիլմ կար, որ երեխային բերում են խաղերը ինքը տեստավոր է, ինքը ասում է, հետաքրքիր թե հետաքրքիր չի, եթե ասում է հետաքրքիր շատ լավ ալնում, արդյոք ունենք տենց մարդիկ, ովքեր որ տեստավորել են ու ասել են այն
4 միլիարդը դուք եք տանելու։ Հա, իրականում մենք նույնիսկ 0.1%-ը եթե ներգրավենք այդ խաղացողների, դա արդեն միլիոնավոր դոլարներ են, բնականաբար մենք ավելին ենք ձգտում, բայց դա ամեն դեպքում աշխատատեղեր հարկեր կստեղծի։ Անալիզներ կատարվել է, մենք արդեն 2019 թվականից խաղը ստեղծում ենք եւ արդեն վերջի փուլում ենք հասել, որը նույնիսկ հասանել է մեր կայքում կարող են խաղալ բոլորը Project Reborn-ում։ Այն ես իրականում որ հետեւում եմ շուկային, սերմնաբջիջին նայեցի, տարբեր տեղեր ման եկա, այն համարյա չկան այդպիսի խաղեր։ Սա մի քիչ ունիկալ է իր մեջ, կարող եմ մի բան գիտեմ որ չեն արել։ Եվ sense մի հատ դրվագ պատմեմ, մի օր իմ ընկերոջ տղան եկավ, 7 տարեկան տղա էր։ Առաջ անգամ խաղացույց տվեցի, ինքը խաղաց, ինքը իրականում չիմացավ դա ինչ է, բայց իրան շատ դուր եկավ, ինքը գնաց կայծակ դրեց, հետո դրեց թուն եւ այլ տարբեր հմտություններ դրեց, հզորացրեց, որտեվ շատ բազմազան հմտություններ կա, իրան շատ դուր եկավ։ Կես ժամ, մի ժամ ինքը չէր կարող փոկվել ուղակի խաղից, անդադ խաղում էր ու չէր ուզում տուն գնալ ուղակի։ Եվ դա մի քիչ vocation չենց ինձ ավելի, որտեվ այսինքն խնդիր չկա բացատրելու։ Չէ, իրականում եթե ինքը իրականում տենց որ ворթա տենց գնում է։ Հա, իրականում դա մի քիչ ավելի նենց հաճելի տեսքով ենք սարքել, որ ինքը բան չլինի, տենց զզվելի ինչ-որ տպավորություն չթողնի։ Ուղղակի սենց ներքին քո զգացողությամբ դու կարող հասկանաս դա ինչ է։ Քայզ դա նույնիսկ գրավի որոշակի գովազդի տեսքով էլ նույնիսկ որ պատկերացնում եք, ասենք գովազդ լինի, այնտեղ գրված լինի շուտ սերմնաբջիջ կամ թեկուզ դու տենաս ուղակի նկարը, դու արդեն կարող ես մի բան պատկերացնես, ու թեկուզ դրա հետևանքով դու տենց հոգեբանորեն մտնես, փորձես խաղաս։ Դե առաջին քայլը անելու համար կարող է։ Ոնց որ ասես տենուսս ինչ են մտածել։ Ոնց որ խի, բայց հետո նա հարցը։ Դա խաղն է արդեն։ Հա, հատենի թե եկա։ Բայց խաղը ոնց կտան։ Հա, ինքը քանի որ ավելի կիբերսպորտային, այնքը մրցաշարային, այսինքն դու խաղացիր on-line այնք, ուրիշները խաղացին, իրար հետ կարաք միավորվեք, գնաք վիրուսների դեմ պայքարեք, իրար դեմ պայքարեք, շատ բաներ կան, այսինքն դու վիրտուալ գումար ես վաստակում, շորեր ես փորձում, ուզում ես գնես, ինվենտար գոյություն ունի, որտեղ լիքը բազմազան հմտություններ կան։ Այսինքն դու կարող ես ուղղակի մի 1000 անգամ փոխել քո խաղային ոճը։ Մեկ դնել անտեսանելիություն օրինակի համար, մեկ փորձել խաղալ ավելի հզոր տեսքով, նենց անել, որ դու ավելի շատ ուժեղ կրակես, կարող ես փորձել որ թե ավելի շատ ուժեղ կրակել, այլ ավելի արագ գնալ օրինակի համար, եւ այլ տարբերակներով։ Դուք թիմում ունեք ուրոլոգ։ Ուրոլոգ։ Այս բան չէ, բայց կարելի է մտածել այդ ուղղությամբ։ Բժշկական գիտական հիմք կա, էսա, որտեվ ես չգիտեմ, սերմնաբջիջները վիրուսի դեմ չեն պայքարում, չէ՞։ Հակամարմիններն են վիրուսի դեմ պայքարում։ Ուզում իմանամ սա մեջ նաև գիտական, բժշկական ինչ որ գիտելիք կարող է ստանալ։ Իրականում ինքը, քանի որ ուսուցողականը պարտադիր շատ խոր է լինի, այսինքն եթե երեխան խաղա, ինքը կարող տենա վիրուսը, չէ՞, ինքը կարող տենա միավն օրինակ, ու իստե նպատակը այնա, որ մենք պետք է հաղթահարենք միավին, որ նոր կարողանանք ձվաբջիջը գրավել։ Եթե միավը մնում է ողջ, ինքը չի կարող, ուղղակի մենք չենք կարող շարունակել։ Դրա համար բոլոր խաղացողները ուղղակի պետք է միավորվեն, որ ոչնչացնեն։ Բացի այդ, քասքայաբջիջներ կան, որոնք ծնում են sense փոքր քասքայաբջիջներ ու գնալով շատանում են, անդադ խաղի մասն։ Հա, չէ, ես նկատի ունեի գիտական ինչ որ մի բան գալիս է։ Գիտական ուղղակի փորձել ենք նմանացնել վիրուսը, ինչ որ կոնկրետ սերմնաբջիջը չի։ Խնդրեմ Արտավազդ բիզնեսի մասն եք խոսանք էլի, որտեղ հաղորդումը կոչվում է գաղափարես բիզնես։ Գաղափարը հետաքրքիր է, յուրօրինակ է, այդ բոլորս իստիմա համաձայն ենք դրա հետ, ու մարքեթինգի առումով է որոշակի հեշտություն կբերի, որովհետև մարդիկ որ տեսնեն այդ պատկերները, եթե չկա այդպեսի խաղ, հետաքրքիր կլինի, որ գոնե քաշեն ու խաղան։ Հետո ինչքան խաղալի ավելի լինի, այդքան պատրաստ կլինեն վճարեն կամ չէ։ Հիմա իմ հարցը հետևյալն է, դուք փորձ ունեք on-line մարքեթինգի խաղերի բնագավառում, որտեղ ինչքան որ ես եմ տեղյակ, ամենամեծ խնդիրը խաղային բնագավառում, դա հետևյալն է, ինչքան է քո վրա նստում մեկ օգտագործող բերելը ու ինչքան գումար է միջինում մեկ օգտագործողը քեզ վճարում։ Եթե այդ բալանսը դրական է, այդ դեպքում ստացվում է քո խաղը։ Եթե բացական է, երբեք չի ստացվում։ Ունեք այդպեսի փորձ։ Շատ մեծ գլոբալ չեմ տեստեր արել։ Դրա համար ոնց ըստակ թիվ չեմ կարող ասեմ, որտեվ իրականում եթե ըստակ թիվ ասեմ, այդտեղ պետք է մի 1000 հոգու ինչ որ կամ 10000 հոգու ինչ որ ցույց տրվի, որն ավելի հասկանալի լինի, ինչքանով կլինի։ Okay, շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ Նարեկ։ Տեսեք, դուք երկու բան նշեցիք, որոնց հետ ես ընդհանրապես համաձայն չեմ, անկեղծ ասած, մասնավորապես դուք վերցրել եք ոլորտի ամենախոշոր խաղացողին ու ոնց որ համատվում եք իր հետ, հա, ինքը շատ բաներով է տարբերվում, մասնավորապես ինքը ունի այնպիսի գիգանտ publisher-ներ,
ովքեր ունեն շատ մեծ հասանելիություն, մեծ հաճախորդային բազաներ, դրա համար ինքը 2.6 միլիարդ է աշխատում, էլի։ Այսպես ոնց որ մի հատ հայկական on-line store բացենք ու ասենք այ Amazon-ը տեսեք ինչքան գումար է աշխատում, ու մենք էլ կարող ենք այդքան գումար աշխատել, հա։ Ու նաև այդ երկրորդ բանը, որ այսքան շուկան այսքան է ու եթե մենք 0.1% էլ գրավենք, ոնց որ էլի լավ է, այդ էլ շատ ոնց որ օպտիմիստական ու լավատեսական պնդում է, էլի, որովհետև որտեղից դու գիտեք 0.1% կգրավեք, թե ընդհանրապես կարող է 0.0 գրավեք։ Այս ուղղակի կոմենտ է անում, որ ներկայացմանը, հա, այսինքն դուք խաղային ոլորտում փորձ ունեք թե չէ, ու արդյոք դա հաջողված է եղել թե չէ, եթե ոչ, ինչ դասեր եք քաղել, ու նաև արդյոք դուք ունեք հասանելիություն publisher-ների, հա, այսպիսի մեծ կազմակերպությունների, ովքեր ունեն մեծ հաճախորդային բազաներ, ու իրենք կարողանում են շատ արագ շուկա մուտք գործելու հնարավորություն ստեղծել։ Մենք մեր աշխատակիցները, ասենք, նենց տեղ են աշխատել, օրինակ Bet Construct ընկերությունում, Nur Games-ում, այսինքն իրանք հաջողություն ունեն։ Հենց կոնկրետ մեր ընկերությունը Red Rock Revolution ինքը հաջողություն չունի այս-պայն։ Այսինքն ինքը չունի նենց խաղ, որը միլիոնավոր դոլարներ է վաստակել եւ այլն։ Բնականաբար այդ դեպքում ես դժվար այստեղ գայի, իհարկե։ Բացի այդ, մեր հենց publisher-ների առումով մենք այդքան չենք մտածել, որտեղ իրականում մենք մեր ուժերով ենք փորձում ձգտել, այսինքն ստանալ որոշակի եկամուտ, այ եթե չստացվի, որի մեջ ես կասկածում եմ իհարկե, քանի որ իրականում մարքեթինգային առումով մենք շատ մեծ հաջողության այդպես վարկանիշ ենք ենթադրում Project Reborn 2 խաղից, որ արդեն մի փոքր այլ ձևով է մարքեթինգային ուղղությունը իր դրամայնակացման, քանի որ դա հեղափոխական է լրիվ, չկա նման բան աշխարհում։ Տեսեք, մարքեթինգային առումով ձեր մոտ բավականին լավ եւ գրագետ բավականին արված աշխատանք կա ու ամենակարևորը դուք ունեք այդ click to bait-ը, հա, clickbait-ը, այսպես խայծը, որ մարդիկ կուզեն իմանան այս ինչա ու ինտուիտիվ կսեղմեն այդ կնոպկայի վրա։ Այ դրանից հետո ինչ կկատարվի, ոնց դուք կարողանաք հաճախորդներին պահպանել, մեծացնել retention-ը եւ այլ մետրիկաների վրա աշխատել, դա արդեն կախված է խաղի որակից, հա, ու այս փուլում ես ձեզ ուղղակի խորհուրդ կտամ ներգրավել հնարավորինս շատ խաղացողներ, ունենալ բետա տեստավորողներ, հա, որոնցից դուք անընդհատ ինչ որ կարծիքներ կլսեք, էլի։ Դա է ուզում ասել, մենք հիմա այդ փուլում ենք։ Մենք արդեն տարբեր Discord-ում, Facebook-ում, նու LinkedIn-ում դա արդեն դրա հետ կապ չունի, համենայն դեպս շատ տեղեր պրոֆիլներ ենք բացում, ներգրավում ենք խաղացողներ, որ իրենք բետա տեստ անեն, թեկուզ փակ կամ բաց բետա տեստ անեն։ Բացի այդ խաղը ինքը ավելի sense մարքեթինգային ուկլոնը իր շատ է, քանի որ ինքը դուք էլ ասեցիք clickbait-ի առումով, դրանից հետո մենք բնականաբար ուղղվածությունը լինելու է ամենակարևորը որակի պահպանման վրա։ Այսինքն մենք գովազդ օրինակ չենք դնում իր մեջ։ Գովազդ չի լինելու ընդհանրապես։ Հեռախոսային տարբերակ, այսինքն չի լինելու որ մարդ մտնի 5 րոպեից տենա գովազդ, ինքը փագի եւ այլն։ Ամենակարևորը մարդիկ խաղան։ Այսինքն retention-ները շատ են։ Free to play լինելու։ Այսինքն անվճար են մարդիկ խաղալու։ Անվճար խաղալու։ Ինչ որ տարբեր վերնահակուցներ կամ կերպարները կարողանում ես հավնել։ Հա իհարկե։ Շնորհակալություն շատ։ Կանելի հարցեր Դավիթ խնդրեմ։ Նմանատիպ խաղեր իրականում կրում են trend-ային բնույթ, այսինքն խաղը թողարկելուց հետո ինչ որ ժամանակ ինքը trend-ային է, բայց հետո հաճախորդները սկսում են պակասել, քանի որ խաղում կան տենց աշխարհներ, հա, կամ level-ներ, անցնում ես ու արդեն խաղը սկսում է հետաքրքիր չդառնալ։ Ձեր մոտեցում իրականում որոշ չափով ունիկալ է, բայց խաղի դիքը բաղադրիչներ ունիկալ չեն, այսինքն trend-ային չեն, հա, ու տենց մեծ կազմակերպություններ, որոնք տենց trend-ային խաղեր են ստեղծում, իրանց նաև տենց ռիսկերը ոնց են ապահովում, հա, այսինքն զուգահեռ աշխատում են մի քանի խաղերի վրա, գիտակցելով որ trend-ը սպառվեց, հա, այդ խաղը չեն խաղալու, ասում են մնացածի վրա, այդ ռիսկերը ոնց է գնահատում, արդյոք կան առաջիկայում ինչ որ պլաններ, մեկը իրական նաև հետաքրքիր խաղի ընդհանուր տևողությունը, հա, այսինքն խաղը ինչ որ կետում ինձ համար դառնալու է արդեն ձանձրալի, քանի որ ինչ որ բանի հասել եմ, վերջացել եմ, հա, ինչքան է տևողությունը։ Քանի որ ինքը մրցակցային է, ինքը չունի աշխարհներ եւ այլն, նմանատիպ բաներ, այսինքն ինքը մրցակցային խաղ կիբերսպորտի պես։ Այստեղ կան ամենակարևորը հմտությունները, ամենակարևոր իր բաղադրիչ հմտություններն է, որը շատ բազմազան են, այսինքն հարյուրավոր հմտություններ կան, որոնք բաժանվում են 4 կատեգորիա, այսինքն թույլ, հզոր, ավելի։ Տենց խաղեր կան, որ ես նույնիսկ Հայաստանում գիտեմ մարդիկ, որ հազարավոր ժամեր խաղում են, բայց իրանց միջին տևությունը մի ընթացքում խաղի ընդամենը 30-40 րոպե է, բայց իրանք անընդհատ խաղում են, որովհետև այդտեղ էլ կարաս հերոսներ փոխես, տարբեր հմտություններ փորձարկես եւ այլն։ Այսինքն մենք այդ ուղղությամբ ենք աշխատում։
Այստեղ որ ասեցիք այդ եթե չստացվի կամ ինչ-որ բան, իհարկե մենք մտածել ենք նախ խաղի կոդը իրա, ինքը արկա է, այսինքն ցանկացած դեպքում սերմնաբջիջնա խնդիրը կամ այլը մենք կարող ենք դա փոխել։ Կոդը մի քիչ փոփոխում ենք, շատ խաղեր են այդպես անում, այսինքն էլի անուններ չասեմ, բայց բոլորը այդպես են անում ընկերությունները։ Այսինքն կոդը պահում են, որոշակի բաներ իհարկե փոխում են, գեյմ դիզայնի առումով, պերսոնաժների տեսքերի եւ այլն։ Ու դա դառնում է մի այլ խաղ, օրինակ կես տարում ինձ թվում է մենք կարող ենք դա անել, եթե պետք լինի։ Այս գումարը, որը դրա մասնորով ստանալու եք, ինչ արդյունքի է ձեզ բերելու։ Այսինքն ստացակ այս միջոցները ոնց որ կետին եք հասնելու, միջոցները մեր պլաններն է, բիզնես ծրագիրը նոյեմբերի 17-ին արդեն ունենալ Steam վերսիայի տարբերակի PC համար, այնքան համակարգիչների համար տարբերակ արդեն։ Նոյեմբերի 17-ին եթե ունենանք, բնականաբար դրանից առաջ մարքեթինգ ենք անելու։ Գովազդներ, տարբեր տեղեր, բնականաբար դա մասնորի գումարից էլ նաև Steam-ի արդեն տարբերակը PC-ի համար շատ ենք զարգացնել, որ արդեն, wish list-եր չգիտեմ հայերեն ոնց ասեմ, շատացնենք, բնականաբար այդ օրը որոշակի մի բան էլ ասեմ, Steam-ի տարբերակ ինքը վճարովի է լինելու սկզբնական փուլում։ Իհարկե շատ մեծ չի լինելու, բայց քանի որ Steam-ը ինքը այնպեսի հարթակ է, որտեղ ավելի շատ վճարային խաղերն են առաջ գնում, ասենց ասեմ, դե որոշակի ակցիաների տարբերակ կա, զեղչերի եւ այլը ու ինքը շատ ուղղվածություն է դրա վրա։ Որոշակի գնով վաճառվելու է իհարկե։ Խոսքը գնում է օրինակ Windows-ի վրա, թե web-ա լինելու։ Չէ, ինքը Windows-ի համար է, web-ի համար այս պահին պատրաստ է։ Մեր կայքում հանգիստ կարան ով ցանկացած մարդ կարա հանգիստ խաղա, փորձարկի, բայց ավելի շատ ինքը ուղղվածությունը Windows-ի վրա է։ Բնականաբար mobile, iOS, Android լինելու է։ Իմաստունի 5 պլատֆորմայից սկսել, ոչ թե ասենք 1։ Ինչի՞ մենակ չսարքել iOS-ի համար, տեղացնել հաջողության, հետո նոր մտածել, ասենք Windows-ի կամ Android-ի կամ ոնը մեկից սկսել։ Չէ, որտեվ քանի որ Unity պլատֆորմը ինքը շատ մեր շարժիչն է դա, ինքը շատ հեշտությամբ թողում է փոխել խաղը։ Այսինքն 1-2 ամսում դու կարող ես հանգիստ Android, iOS։ Բայց ձեր խնդիրը հարթակը չի, ձեր խնդիրը հաճախորդ ներգրավելն է, այսինքն խաղացող ներգրավելն է։ Հիմա ինչ մասնագիտանակ մի հարթակի վրա ավելի լավ անեք, experience-ը տարբեր է, այսինքն հաճախորդի փորձառ Ինչի օրինակ մի բանի վրա չէ։ Այս մեթոդները ձեռք բերելու հաճախորդ, ասենք App Store-ում ուրիշ տիպի գովազդները, Android-ում ուրիշ, Web-ում տարբեր դուք միանշանակ կարող եք ուղղակի հիմա լսել, քննարկել ձեր թիմով եւ իհարկե ամեն ինչ օգտագործել։ Ամեն դեպքում ներկայացումը ձեր շատ հետաքրքիր էր եւ շատ հիշվող։ Շնորհակալություն Սելի ժյուրի, շնորհակալություն հետաքրքիր հարցերի համար։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, խնդրում ենք որ միանաք ձեր թիմին եւ քիչ անց կիմանանք արդյոք ժյուրին կողմ է քվեարկում թե դեմ։ Շնորհակալություն։ Գոհ եմ, բայց ուղղակի չհասցրեցի որոշ բաներ ասել, այդ պրոջեկտը որն 2-ի պահը մենք վաստահեցինք, ժյուրին չհարցրեց, որից կցանկանայի, որ ինչ ավելի մանրամասնենք դա, ցավոք դա չեղավ, բայց ընդհանրապես գոհ եմ։ Հետաքրքիր է, ինչ խոսք, clickbait-ը կբացատրեք, մոտավորապես իմաստը հասկացա, բայց դա երևի առաջին կլիկ անելու պայմաններն clickbait-ը լավ կարող եք պատկերացնել, երբ որ մի հատ այսպեսի հոդվածի գովազդ է լինում, ասենք Facebook-ում ու գրածա սեղմիր եւ դուք իմանաս թե ինչ է արել Գարիկը 3 չի առաջի օրը, հա, ու բաժնոր 3 չի առաջի օրը ոչ մի բան չի արել Գարիկը։ Ուղղակի ոչ մի բան, հոդվածը կարդում ես, դա կոչվում է clickbait կամ խայծ, որը այսպես ինտուիտիվ կլիկ է ապահովում մեդիա արտադրողների համար, հա, ու նաև օգտագործումը տարբեր տեղ։ Հիմա իրենց մոտ այդ գրավչությունը կար, այսինքն մենք բոլորս էլ ոգեորվեցինք ուղղակի այդ գաղափարից, հա, ու շատերը նաև կոգեորվեն։ Այստեղ ամենակարևոր խնդիրը հետագան է, այսինքն հաճախորդների ներգրավման առումով ես կարծում եմ որ մեծ խնդիր չկա։ Ու գրագետ մարքեթինգ անելու պարագայում իրենք կարող են ունենալ հաճախորդներ, ովքեր կգան։ Բայց այդ մենակ առաջի քայլն է, հա, այ ոնց պահես դու այդ մարդկանց, ոնց այնպեսի հետարքիր խաղ ստեղծես, որ իրենք մնան, շարունակեն։ Ոնց դրամի վերածես։ Ոնց բիզնես կոնցեպտ ճիշտ աշխատի, հա, մարդիկ գնան առնեն այդ սաղավարտները իրենց սերմնաբջիջների, հա, ամեն մեկ իր սերմնաբջիջին մեծացնի։ Це մեր պապիկի գլխարկով բանից չեմ պատկերացնում։ Նա ամենահետաքրքիրը պարտվելիս է, չէ՞, խաղը պարտվելիս է, ինչ խաղ է։ Որ պարտվում է չի ծնվում, չէ՞, դա։ Սովորաբար պարտվում են սերմնաբջիջները։ Կյանքի ընթացքում օրինակ։ Տոկոսային։ Մեկը ասենսից մեկը 10 միլիոնից, հա։ Մեկը հաղթում է։
Ճիշտ ասած ինձ դե կոնցեպտը հետաքրքիր եւ այլն, բայց այստեղ կարևոր երևույթ է խաղեր քիչ ենք հանդիպում ու բիզնեսներ, որոնք հենց խաղային ոլորտ են գործում, բավականին դժվար ոլորտ է ու այդ հրատարակողներ, հա, publisher-ը երևի տենց կարելի ասել, այդ կառույցները տենց լավ մոնոպոլացրել են այդ ոլորտը ու սենց իրանք են էլ իրանք դժվար է առանց իրանք այդ ամեն ինչ անելը, դրա համար Նարեկի հարցը շատ տեղին էր, բայց ամեն դեպքում ուրախալի է, որ ունենք էլի ոլորտում թիմեր, որոնք խաղային ոլորտում իրենց ոնց որ քայլերն են անում, հա, որովհետև ինչպես տեսակ մի խաղը կարա գեներացնի Հայաստանի բյուջեի չափ գումար, էլի, այդպես մի տարում մասշտաբը աշխարհում կատաստրոֆիկ 5 հատ խաղ տարեկան էլի, ու հիմնականում նույն ֆիրմաներն են արտադրում վերջի 20 տարին։ Մոնոպոլիա է այս ոլորտը։ Իսկ այդ 170 միլիարդը որ նշած մասնակիցը, այդտեղից երևի 160-ը, ասենք 5-6 ընկերությունն է պատկանում։ Օ, հասկացա։ Ու մտած 10 միլիարդը հետո ընկերություն անես էլի որ լավ լինի տենց։ Ոնց որ իրանք պետք է հավանեն, հետո էլ տենց կասեն, բա մեզ ինչ։ Ես ոնց հասկացա, իրանք չեն ուզում դիմել publisher-ների, թե եթե publisher-ները ոգևորություն հայտնեն, կդիմեն, թե այդ հարցը տենց ոնց լավ։ Չեն մտածել կարծում եմ, այդ ուղղությամբ չեն մտածել, բայց կարծում եմ որ արժի մտածել այդ ուղղությամբ, ու նաև ինչ չէ, եթե ստացվի ամենահեշտ ձևը դա է։ Սովորաբար ինքնուրույն սկսում են, հետո է հարց առաջանում, էլի, տենց երկու տարբերակներ կա, համ սկզբից, համ ընթացքից, այսինքն կախված ինչ հետաքրքրության ես, քեզ կպնում են ու քեզ ավելի արագ է։ Դրա համար հիմա կարան իրանք այդ տեստերը անեն, հասկանան այդ եթե ճիշտ թիմը ձևավորվի ու այդ տվյալները ճիշտ ուսումնասիրեն ոնց են խաղում մարդիկ, ինչն է պակասում, կարող է եւ գտնեն այդ crowdfunding-ի տարբերակի սուպերաճի գաղտնի։ Քանի պլյուսեր տարիքով։ Այդ էլ է լուրջ հարց։ Հա, տենց օրինակը որ 7 տարեկան երեխան խաղաց, ինքը չի հասկանում, ասենք այդ գնորդ չի դառնալու 7 տարեկանն է։ Ինչեր եմ արել պրոբլեմ։ Ասենք բակում ասեն դու ես խաղում ես։ Մենք կարևոր բանն ավելացնում էլի։ 5 պլատֆորմայի համար են մշակում ծրագիրը։ Մենք այսօր խոսացինք նվազագույն ապրող product-ի մասին։ Այս դեռ հակառակն է։ Առավելագույն ապրող product-ը մաքսիմալ։ Այո, մաքսիմալ։ Մինիմալ չի ստեղ, մաքսիմալ պլատֆորմի համար անային ու սկսեին առաջ գնալ։ Շատ շնորհակալություն ընկերներ։ Վերջ լսեցինք 3 թիմերի գաղափարներն էլ ձեզ հարգելի ժյուրի տանք մի քիչ ժամանակ որպեսի գնաք եւ ամփոփեք ձեր տեսածն ու լսածը հիշեցնեմ որ յուրաքանչյուր նախագիծ գնահատվելու է 5 չափորոշիչով եւ ստանալու է միայն 1 գնահատական կողմ կամ դեմ մին ժյուրին կգնահատի նախագծերը մենք ծանոթանանք ՏՏ ոլորտում Հայաստանի ամենակայացած ընկերություններից մեկի գործունեությունը Պրոդուկտի մասին միտքը մի քանի տարի կար մեր մոտ։ Նախագիծը ուղղված է հիմնականում անշարժ գույքի շուկայի վրա։ Հետագայում նաև մենք պլանավորում ենք հնարավորություն տալ նաև անհատներին, որ իրանք կարողանան ուղղակի իրանց եռաչափ պատրաստած արդեն մոդելներով եւ պանորամաներով ուղղակի մտնեն մեր վեբկայք ու ավտոմատ գործիքակազմի օգնությամբ ուղղակի իրանց համար ներբեռնելով իրանց մատերիալները ստանալ պրոդուկտ։ Վիրտուալ տուրերը մարդու համար մատչելի ու հեշտ տարբերակն է, որ ինքը կարող է ամբողջ բոլոր հնարավոր ձևերով տեղաշարժվի 3D միջավայրում, տեսնի ինչ տիպի է լինելու պրոյեկտը, երբ որ արդեն նա ավարտին հասցվի, կարող է ընտրի ինչ որ իր համար ավելի համապատասխան ինտերիերի դիզայնի տարբերակներ, կարող է տեսնի ինչ տեսարան է բացվելու իր պատուհանից, երբ որ ասենք արդեն պատրաստ լինի։ Մենք արդեն ունենք պայմանավորվածություններ մի շարք Հայաստանում գտնվող կառուցապատողների հետ, ունենք պայմանավորվածություններ մի շարք արտասահմանյան կազմակերպությունների հետ, որոնք նույնպես հետաքրքրված են երազանքը, որ մենք կարողանանք ունենանք շատ որակյալ պրոդուկտ, որը ցույց կտա թե մեր ընկերության պոտենցիալը, թե Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման պոտենցիալը ու հեռանկարները ու եթե փորձեմ ընդհանրացնեմ, ուղղակի ունենալ պրոդուկտ, որը շատ լավ կարողանում է լուծի որոշակի խնդիրներ։
Այս տաղավարում դեռ ոչ ոք չգիտի, թե ով կամ ովքեր են ստանալու 10 միլիոն դրամ։ Իմ ձեռքում նախարարության մասնագետների ծրարն է որոշումներով, մնացածը կիմանանք, երբ որ թիմերին կանչենք այստեղ ծափարություններով գնացինք։ Հարգարժան թիմերի ներկայացուցիչներ, արդեն շնորհավորում եմ ձեզ ձեր ներկայացումների համար, հրաշալի էր, ինֆորմատիվ, ոգևորող, սակայն ամեն ինչ կախված է մեր ժյուրի որոշումներից։ Այժմ ես բարձրաձայնեմ նախարարության մասնագետների որոշումները եւ հետո իրենց ձայները կավելացնեն մեր հարգարժան ժյուրին։ Եվ այսպես, առաջին մասնակից Գեգամ Չանդիրյան։ Դուք ունեք 0 դեմ կառավարությունից եւ 3 կողմ, շնորհավորում եմ ձեզ եւ մեր հարգարժան ժյուրին հիմա կասի իր որոշումները, խնդրեմ Դավիթ, ձեզ սկսենք։ Ձեր ներկայացումը իրոք տպավորիչ էր, սակայն բիզնեսի հետ կապված ակին վաստեղեր կան, չկարողացաք մեզ ջրգերի ցույց տալ այդ բիզնեսի հետագա աճը, սակայն հավատալով, որ այդ խնդիրները լուծվող են եւ շուկայում կգտնեք ձեր տեղը, քվեարկել եմ կողմ։ Շնորհավորում եմ, Քրիստիան Գևորգ։ Գնահատման սանդղակ ունենք, որով որոշում ենք եւ մի ուղղություն կար, որտեղ որ շատ մի քիչ ըստ գնահատման այդ սանդղակի ցածր բալեր հավաքեցիք, դա առևտրայնացումն է, թե ինչպես այս ամեն ինչը անանեք ու այդտեղ աշխատանք ունեք անելու հետագայում, բայց մնացած բոլոր բաներով բարձր եք ստացել եւ կողմ եք ստանցնում իմ կողմից, մանավանդ որ հասցրեցի նաեւ հանդիսատեսի հետ խոսել, բոլորի սրտերը գերել էիք եւ իրանց կողմից էլ էս կողմը։ Շնորհակալություն շատ, Գևորգ։ Արտավազ խնդրեմ։ Կարծում եմ, որ այս product-ը մեր երկրի համար կարևոր նշանակություն ունի, ու նաեւ կարծում եմ, որ եթե ճիշտ բիզնես մոդել ընտրեք, հնարավոր է նաեւ էքսպորտ անել ու մեծ գումարներ աշխատել, այս դրա համար կողմ քվեարկել։ Շնորհակալություն եւ Նարեկ։ Ես լիովին համաձայն եմ ժյուրի գնահատականների հետ եւ չեմ ուզում ինչ-որ բան ավելացնել, ես էլ եմ կողմ քվեարկել։ Բրավո, դուք ունեք բացարձակող գնահատականներ, դուք շահել եք 10 միլիոնը, բայց մենք իսու ավելի շատ մեծ բան կշահենք, երբ որ ձեր գաղափարը դառնա բիզնես։ Շնորհակալություն անչափ մասնակցության համար, մենք ասում ենք հաջորդ մասնակիցներին։ Հուսամ բոլորը վերջում կունենան ձեր նույն ժպիտից եւ առիթը ժպտալու եւ այսպես։ Մասնակից երկրորդ Վլադիմիր Շատվերև։ Վլադիմիր թե Վլադիմիր։ Ով շահի կամ շահի։ Եթե պարտվեց Վլադիմիր, եթե շահեց Վլադիմիր։ Այո։ Շատ բարի։ Ուրեմն, նախարարության կողմից ունեք 1 կողմ ընդամենը եւ 2 դեմ։ Ձեզ այս պահին պակասում է 3 կողմ։ Խնդրեմ Դավիթ։ Ներկայացումը ոնց շեշտեցինք շատ գրագետ էր, կարևոր հանգամանքներից, որ ունեք ոլորտում բավականին մեծ փորձ ու բիզնեսում ոնց դուք նկարագրեցիք ունեք այն կարևոր ֆոկուսը, որով առաջնորդվում եք եւ ուզում եք հասնել հաջողության, հավատում եմ այդ ձեր հաջողությանը քվեարկել եմ կողմ։ Շնորհակալություն։ Նարեկ խնդրեմ։ Ես էլ շատ հավանեցի ներկայացումը, բայց կարծում եմ, որ ընկերությունը ունի մեկ մեծ մինուս, դա աճի հնարավորություններն է, այս բանը տեսա, այսպես հայկական շուկայի վրա կենտրոնացած մոտեցում, բայց այդ մինուսի հետ հանդերձ ես իմ մոտ նշել եմ նաև դրական հատկանիշներ, մասնավորապես ներկայացնողի փորձը, խնդրի ծանոթությունը, հասանելիությունը շուկային, հասկացությունը MVP կոնցեպտի հետ, որ ներկայացվեց ու նաև թիմում 2 մարքեթինգային թիմակից ունեիք, որը հնարավորություն կտա ձեզ ավելի հասկանալու շուկան եւ աճելու, այդ պատճառով կողմ քվեարկել։ Բրավո, շնորհակալություն, եւս 1 կողմ եւ դուք կունենաք 10 միլիոն դրամաշնոր, Գևորգ խնդրեմ։ Ճիշտն ասեմ, ես գնահատել եմ թիմի պրոֆեսիոնալիզմը, որ իրենց նեղ ոլորտում խորացել են խնդիրների մեջ եւ հոգ տանելով այն մարդկանց մասին, ովքեր խնդիրներ են ունենում, մտածել են product։ Բայց ճիշտ ասած, էլի հեղում անելով սանդղակին գնահատման 100 բալից ընդամենը մի բալ էր պակաս, որպեսզի կողմ քվեարկերի եւ
դեմ եմ քվեարկել այս նախագծին։ Շատ բարի, շնորհակալություն Գևորգ։ Մեկ ձայն հիշեցնում եմ, եթե կողմ լինի, մենք ձեզ կշնորհավորենք, ամեն դեպքում չուսահատվեք, ձեր գաղափարը մի օր պիտի դառնա բիզնես։ Խնդրեմ Արտավազդ։ Իմ համար հետաքրքիր լուծում էր, որտեղ կոնկրետ ոլորտի խնդրեմա բացահայտվել ու լուծումը ոնց է հնարվել, մտածվել։ Ամենամեծ խնդիրը, որ տեսնում եմ, միջազգային շուկա դուրս գալն է, դա շատ մրցունակ շուկա է, մրցակցային շուկա է, ու նաև մտածում եմ, որ երբ պրոդուկտ է սարքում Հայաստանում, միշտ արժի ավելի մեծ մտածել, մենք սկզբից մտածել աշխարհի խնդիրը լուծելու մասին, ու մասնավորապես նաև Հայաստանի խնդիրը լուծելու մասին, որ մեծս մտածում, մեծ է ստացվում, այստեղ չտեսանք մեծ մտածողություն, ավելի կոնկրետ Հայաստանի համար խնդիրը փորձում լուծել, բայց միևնույնն է, կարծում որ ունի հնարավորություն թիմը աճելու ու այդ պատճառով կողմ եմ քվեարկել։ Կողմ եք քվեարկել, շնորհավորում եմ ձեզ, դուք ունեք 10 միլիոն դրամ։ Դրամաշնոր, սա հրաշալի է, շնորհակալություն մեր ժյուրին եւ այսպես երրորդ թիմը Գարիկ Եղազարյան։ Վերջ-վերջը տեսնենք Սերմնաբջիջը ծնունդ կունենա, թե չէ բիզնեսի աշխարհում, գոնե այսօր։ Նախարարության կողմից դուք ունեք ցավոք 3 դեմ։ Նախարարությունը, այո։ Սերմնաբջիջին չեն հասկանում։ Սերմնաբջիջ չի սիրում։ Եթե մյուս խաղը օրինակ upgrade անեք, երկրորդում դուք նաև նախարարություն ավելացեք, որ պետք է հաղթեք։ Ամեն դեպքում մեր ժյուրիից է կախված, եթե ունենաք 4 կողմ, դա կլինի շատ լավ եւ թանկ։ Խնդրեմ, ով կուզի արտահայտվել առաջինը, եկեք սկսենք Նարեկից։ Տեսեք, նախ ներկայացումը էլի շատ լավ էր, շատ գրավիչ էր, բավական ուրախացանք, բոլորս դրամատուրգությունը բարձրացավ ձեր գաղափարից, որը գտել եք, հա։ Ես կարծում եմ հետևյալը, նախ ես չտեսա հստակ ռազմավարություն եւ պատկերացում այսպես հաճախորդների մասին, հա, ովքեր են ձեր հաճախորդները, որ տարիքային սեգմենտն է եւ մասնավորապես որ խմբին եք դուք թիրախավորում։ Չասրեցի ասեմ ուղղակի։ Չգիտեմ։ Ինչպես։ Չասրեցի ասեմ, թե չգիտեմ։ Բայց չլսեցինք դրա, կարող է շատ հարցերի պատասխանը դուք ունեք, բայց այս պահին այդ չտեսա այս անկեղծ ասած։ Ես կարծում եմ, բայց այնուամենայնիվ դուք ունեք շատ հետաքրքիր կոնցեպտ, հա, ու բավականին պատկերացում ունեք շուկայի վարումից, ոնց է շուկա մուտք գործելու, եւ եթե դրան գումարվի ձեր այն թիմակիցների փորձը, ովքեր որ փորձ ունեն խաղային ոլորտում, ու դուք կարողանաք իսկականից բավականին գրավիչ խաղ սարքեք, ես կարծում եմ, որ ձեր մոտ հավանականությունը կա, որ կստացվի, այդ պատճառով կողմ եմ քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհավոր, Դավիթ, խնդրեմ։ Հետաքրքիր ներկայացումը, բայց իրականում շատ ռիսկային գործ եք բռնել, շուկայի ուսումնասիրությունները բավականաչափ չէր, մրցակիցների հետ համեմատական կար, բայց ընդհանուր ձեր վերջնական օգտատերերը ովքեր են լինելու, օգտատիրոջ ներգրավվածության համար ինչքան գումար է ծախսելու ձեր կազմակերպությունը, որպես իրենք դառնան ձեր օգտատերը, դա ամեն ինչը բաց էր, այդ շատ ռիսկային է, բայց ոնց նշեցիք, ունեք բավականին լավ փորձ, 2 տարի աշխատել եք այս պրոյեկտի վրա, պրոյեկտը ստեղծել եք ոչ սահմանափակ ձևով, այսինքն ցանկության դեպքում այս պրոյեկտը կարող լինի նաև այլ պրոյեկտի սկիզբ։ Համաձայն եմ Արտավազդի կարծիքին, որ պետք չէ միանգամից սկսել, ասած իմպլեմենտ ասնել ամեն ինչ, հա կարաք սկսեք այն ամենակարևորից, օրինակ որ թիրախային խմբերն են, այդ թիրախային խմբերը որ պլատֆորմաներից են օգտվում, Android, web, թե ու տենց ձեր ֆոկուսը ավելի կենտրոնացնել դեղ, ավելի շուտ շուկայում հաջողությունների հասնելու համար, հավատում եմ, որ հաջողությունների կհասնեք եւ կողմ եմ քվեարկել։ Կողմ եք քվեարկել, շնորհակալություն։ Դուք ունեք քրոմոսոմների 50% արդեն։ Հուսանք ժյուրին տրամադրված է նույնպես դրական եւ այս դեպքում Գևորգից եկեք լսենք։ Չնայած որ պրոյեկտը բավականին մեծ աշխատանք է տարված ու երևում է որ թիմը մեծ ձևավորվել է ու ստեղծել է արդեն պրոդուկտ, այստեղ բավականին շատ գիտելիք է պակասում, թե ինչպես այնպես անել, որ Հայաստանի բյուջեն լցվի այս խաղից գեներացված փողերով, այսինքն դեռ շատ բան կա սովորելու
եւ ես կարծում եմ, որ այս 10 միլիոն դրամը հնարավորությունը թույլ կտա, որ այդ ամեն ինչը սովորեն ընթացքում եւ կողմ եմ քվեարկել։ Շնորհակալություն Գևորգ, եւս մեկ շնորհավորանք ընդունեք եւ իհարկե Արտավազդ, խնդրեմ։ Ինձ գաղափարը դուր չեկավ ճիշտն ասած, այսինքն clickbait կար նարեկի ասած, խայծը կա, որ մարդիկ տեսնեն, բայց չեմ հասկանում, չի պետք է սպերմատոզոիդները պայքարեն վիրուսների դեմ, հետո վիրուսներին հասկանալ այն համար այդ ամեն ինչը։ Կարող է ինչ-որ սեգմենտ կա խաղացողների, ում համար հետաքրքիր լինի, չեմ բացառում իհարկե։ Բայց ես գիտեմ, որ այդ ոլորտը շատ մրցակցային է ու այդտեղ հասնել հաջողության շատ դժվար է ու չտեսա կոնկրետ ճանապարհ, ռազմավարություն, թե ինչպես է մարքեթինգով կամ հրատարակիչների միջոցով հասնելու օգտատերերին, ու հենց պատճառով դեմ եմ քվեարկել։ Շնորհակալություն Արտավազդ, մեկ ձայնի պակասով ցավոք այս պահին ձեր գաղափարը դեռ բիզնես չի դառնա, բայց ես համոզված եմ ձեր ոգևորությունից, որ դրան շատ քիչ ժամանակ է պակասում։ Շնորհավորում եմ բոլորին ամեն դեպքում եւ հաջողություն եմ մաղթում։ Խնդրեմ մեր ժյուրին թող փոխանցի խորհրդանշական կտրոնները մեր հաղթողներին։ Համեցեք, այո, ծափերով։ Գարեջան, խնդրում չհուսահատվեք, ես գիտեմ, որ մեր ժյուրի հարգարժան անդամ Նարեկ ունի ձեզ առաջարկ, Խոսքս վերաբերում է երրորդ մասնակցին, եթե դուք պլանավորեք crowdfunding-ը օգտագործեք որպես հարթակ, ու մարքեթինգի առումով այն ուղղություններն, որով մուտք գործեք համաշխարհային շուկա, մեր ընկերությունը պատրաստ կլինի ձեզ օգնել, աջակցել խորհրդատվությամբ եւ այդ մոդելները մշակելով ու կարծում եմ բավականին կբարձրացնի ձեր հաջողության պոտենցիալը, հենց որ մի մտահոգվեք։ Շնորհակալություն Նարեկ, ցանկացած խորհուրդ ճիշտ օգտագործելուց մեր ժյուրի կարող եք 10 միլիոն դրամից ավել ներգրավել միլիոնավոր դոլարներ եւ ավելի արագ ձեր գաղափարը դարձնել բիզնես։ Սելիերսատող դուք եւս մեկ թողարկում դիտեցիք եւ համոզվեցիք, որ մեզ մոտ գաղափարը դառնում է բիզնես։ Շնորհակալություն։